Նա դեռս կույս էր, բայց դա երբեք խնդիր չէր եղել, մինչ այն պահը, երբ այդ տղամարդը անպարկեշտ առաջարկ արեց։ Միլիարդատերը ժառանգություն ստանալու համար կին է փնտրում, իսկ նրան հուսահատորեն գումար է պետք։ Պայմանագիրը հստակ է, առանց հպումների, առանց զգացմունքների, առանց ռիսկի։ Բայց իրական վտանգը սկսվում է այն ժամանակ, երբ նրա աչքերն ասում են հակառակը։ Եթե այս պատմությունը ձեզ դուր եկավ, բաժանորդագրվեք մեր ալիքին, կիսվեք սիրելիների հետ։ Հիշեք մեզ ասել, թե որտեղից եք դիտում։ Վիկտորիա Մաչադոն վերջին անգամ ուսումնասիրեց իր արտացոլանքը գրասենյակի հայելում, նախքան իր հանդիպումը։ 27 տարեկանում նա իր փոքրիկ տոնական ձևավորման բիզնեսը վերածել էր այն, ինչ այսօր կոչվում է VM Events, Երանի կորպորատիվ միջոցառումների կազմակերպման ամենահեռանկարային ընկերություններից մեկը։ Նրա մուգ շագանակագույն աչքերը վճռականություն էին արտացոլում, բայց նա հոգնածություն, մարդու, ով շաբաթներ շարունակ չէր քնել։ Հեռախոսս մեկ անգամ զանգեց։ Բանկներ։ Կրկին։ Օրիորդ Մաչադո, մենք զանգում ենք ժամկետանց վարկի վերաբերյալ։ Խնդրում եմ, մեկ շաբաթ տվեք ինձ։ Ես 3 խոշոր միջոցառում ունեմ հաստատված, հենց որ վճարումները ստանամ, պարտքի մի մասը կմարեմ, պատասխանեց նա, փորձելով պահպանել հանգստությունը, չնայած արդեն դողացող ձայնին։ Անջատելով հեռախոսը, Վիկտորիան խորը շունչ քաշեց։ Իրավիճակը անտանելի էր դարձել այն պահից, երբ Ռիկարդոն, իր նախկին փեսացուն գործընկերը, անհետացել էր ընկերության գրեթե ողջ կապիտալի հետ, նրան թողնելով պարտքերի մեջ խրված անավարտ պայմանագրերով։ Ամենավատը ֆինանսական դավաճանությունը չէր, այլ այն բացահայտելը, որ մինչ ինքը անխոնջ աշխատում էր, նա սիրավեպ էր ունենում միջազգային մոդելի հետ ամիսներ շարունակ ծրագրում էր լքել նրան։ Նրա ընկերուհիները պնդում էին, որ նա պետք է նոր էջ բացի, այլ մարդկանց հանդիպի։ Բայց Վիկտորիան, չնայած իր համեստ գեղեցկությանը բնական հմայքին, երբեք այն տեսակը չէր, ով առաջնահերթություն էր տալիս հարաբերություններին։ Նա ամբողջությամբ նվիրվել էր աշխատանքին վաղ տարիքից, այժմ 27 տարեկանում դեռ պահպանում էր իր կուսությունը։ Մի բան, որն իր ընկերուհիները զարմանքով էին ընդունում, բայց նրա համար պարզապես իր ընտրությունների հետանքն էր։ Ժամանակ չունեմ սիրավեպի համար, երբ պետք է փրկեմ մանկությանս երազանքը, մտածեց նա, կազմակերպելով առաջարկները հանդիպման համար, որը 15 րոպեից պետք է ունենար պոտենցիալ հաճախորդի հետ, ով կարող էր լինել իր փրկությունը։ Արծի ֆինանսը ֆինանսական կոնգլոմերատ էր, որը ղեկավարվում էր ավանդական Մենդես Ալբուկերկե ընտանիքի կողմից, որը հայտնի էր ինչպես իր միլիարդավոր կարողությամբ, այնպես էլ իր զգուշությամբ։ Նրանք առաջարկ էին խնդրել կազմակերպելու ընկերության ամենամյա միջոցառումը, որը կհավաքեր ներդրողների ամբողջ Հայաստանից Երանի շքեղ Մարիոթ հյուրանոցում, Մաշտոցի պողոտայում։ Եթե նա կարողանար ստանալ այս պայմանագիրը, Վիկտորիան կկարողանար շունչ քաշել սկսել մարել իր պարտքերը։ Մտնելով Արծի ֆինանսի հզոր կենտրոնակայան, հյուսիսային պողոտայի ֆինանսական սրտում, Վիկտորիան զգաց իր փոքրիկ գրասենյակի ապակու ու պողպատի այդ կայսրության միջ եղած տարբերության ծանրությունը։ Անթերի հագնված ընդունարաններ, զգույշ, բայց ամենուրեք անվտանգություն մինիմալիստական դեկորացիա, որը բղավում էր փող։ Օրիորդը կարող է սպասել թիվ 3 հանդիպումների սենյակում։ Պարոն Մենդես Ալբուկերկեն ձեզ մոտ կլինի մի քանի րոպեից, տեղեկացրեց ընդունարանը մարզված ժպիտով։ Վիկտորիան գլխով արեց, ամուր բռնելով իր առաջարկների թղթապանակը։ Նա չէր սպասում, որ իրեն կընդունի ընկերության գլխավոր տնօրենը։ Նա կարծում էր, որ կհանդիպի մարքեթինգի որևէ մենեջերի հետ։ Սպասելիս նա մտքում վերանայում էր իր շնորհանդեսը։ Դուռը հանկարծակի բացվեց, ժամանակը կարծես սառեց։ Թեոդորո Մենդես Ալբուկերկեն կամ պարզապես Թեո, ինչպես նրան ճանաչում էին բիզնես հասարակական լրատվամիջոցներում, մտավ սենյակ այն մարդու ներկայությամբ, ով սովոր էր ցանկացած միջավայրում գերիշխել։ Բարձրահասակ, լայն ուսերով, որոնք ծածկված էին իտալական պատվերով կարված կոստյումով, խնամքով կտրված սմազերով, կանաչ աչքերով, որոնք հակադրվում էին մուգ մաշկին։ Հատկանիշներ, որոնք բացահայտում էին նրա պորտուգալական բնիկ նախնիների խառնուրդը։ 35 տարեկանում Թեոն հայկական բիզնես աշխարհի ամենապահանջված ամուրին էր։ Օրիորդ Մաչադո։ Թեոդորո Մենդես Ալբուկերկե, ասաց նա, ձեռքը մեկնելով ամուր կարճ ողջույնի համար։ Ես ընդամենը 15 րոպե ունեմ։ Տպավորեք ինձ։ Նրա ձայնը խորն էր, իշխանական տոնով, որը հակաճառություն չէր հանդուրժում։ Վիկտորիան կուլ տվեց, բայց տարիների դժվար բանակցությունները նրան պատրաստել էին ճնշման իրավիճակներին։ Պարոն Ալբուկերկե, շնորհակալ եմ հնարավորության համար, սկսեց նա, ձայնը ամուր պահելով։
VM Events-ը բացառիկ առաջարկ է պատրաստել Archive Finance-ի ամենամյա միջոցառման համար։ Հաջորդ րոպեներին Վիկտորիան ներկայացրեց նորարարական գաղափարներ ավանդական կորպորատիվ միջոցառումը հիշարժան փորձի վերածելու համար, շեշտելով կայունությունն ու բացառիկությունը։ Արժեքներ, որոնք նա գիտեր, որ կարող են ընկերության իմիջի համար։ Նա խոսում էր կրքով, գիտելիքներով, ճշգրտությամբ։ Թեոն նրան դիտում էր անընթեռնելի արտահայտությամբ։ Հարցեր չտվեց, չընդհատեց։ Պարզապես վերլուծում էր յուրաքանչյուր մանրուք, ոչ միայն շնորհանդեսից, այլ իր արջի կնոջից։ Նկատեց թեթակի դողացող ձեռքերը, որոնք մատնում էին նրա նյարդայնությունը, չնայած պրոֆեսիոնալ կեցվածքին։ Նկատեց պարզ, բայց էլեգանտ զգեստը, հավանաբար փոքր բիզնեսի սեփականատիրոջ զգեստապահարանի ամենաթանկ իրը։ Հետաքրքիր է, ասաց նա վերջապես, երբ նա ավարտեց։ Բայց կարծում եմ, խնդիր կա։ Վիկտորիայի սիրտը սուզվեց։ Նրան հուսահատորեն պետք էր այդ պայմանագիրը։ Ես ուսումնասիրել եմ ձեր ընկերությունը այս հանդիպումից առաջ, շարունակեց Թեոն, թերթելով մի թղթապանակ, որը նրա օգնականը դրել էր սեղանին։ VM Events հիմնադրվել է 5 տարի առաջ։ Տպավորիչ աճ մինչ 6 ամիս առաջ, երբ սկսեց պարտքեր կուտակել։ Ձեր նախկին գործընկեր Ռիկարդո Օլիվեյրան անհետացել է մոտ 2 միլիոն դրամի հետ։ Վիկտորիան զգաց, կարծես որովայնին հարվածել էին։ Ինչպես էր նա իմացել այնպիսի մանրամասներ, որոնք նույնիսկ ոստիկանությունը չէր կարողացել ամբողջությամբ հաստատել։ Դա չի ազդում մեր աշխատանքի որակի վրա, պատասխանեց նա, փորձելով պահպանել արժանապատվությունը։ Բոլոր պայմանագրերը կատարվել են, նույնիսկ ամենավատ պայմաններում։ Հիանում եմ ձեր տոկունությամբ, օրիորդ Մաչադո։ Բայց Archive Finance-ը չի կարող ռիսկի դիմել պայմանագիր կնքել սնանկության եզրին գտնվող ընկերության հետ։ Խոսքերը սայրերի նման էին։ Վիկտորիան պարտության դառը համը զգաց։ Եվս մեկ ամիս այսպես նա ստիպված կլիներ փակել դռները, աշխատանքից ազատել իր նվիրված աշխատակիցներին, հրաժարվել այն երազանքից, որի համար այդքան զոհաբերել էր։ Հասկանում եմ, ասաց նա, հավաքելով իր նյութերը արդեն տեսանելիորեն դողացող ձեռքերով։ Շնորհակալ եմ ձեզ ժամանակի համար, պարոն Ալբուկերկե։ Երբ նա վեր կացավ հեռանալու, Թեոն զարմացրեց նրան։ Ես այլընտրանքային առաջարկ ունեմ, օրիորդ Մաչադո։ Ոչ որպես հաճախորդ, այլ որպես ներդրող։ Վիկտորիան թարթեց աչքերը, վստահ, որ սխալ է լսել։ Ներդրող։ Խնդրում եմ, նստեք։ Այն, ինչ ես առաջարկելու եմ, գաղտնիություն է պահանջում։ Հապաղելով, նա նորից նստեց։ Թեոն սեղմեց հեռախոսի կոճակը։ Կարոլինա, հաջորդ 30 րոպեի ընթացքում ինձ զանգեր չփոխանցեք։ Հետաց լռությունը ծանր էր։ Թեոն նրան նայեց շփոթեցնող ինտենսիվությամբ։ Ինձ կին է պետք, հայտարարեց նա առանց շրջանցելու։ Վիկտորիան թարթեց աչքերը, վստահ, որ սխալ է լսել։ Ինչ ասացիք։ Պապիս կտակն ունի հատուկ կետ։ Archive Finance-ի ամբողջական վերահսկողությունը ստանձնելու համար ես պետք է ամուսնացած լինեմ մինչ 36 տարեկանս լրանալը։ Իմ ծննդյան օրը 2 ամսից է։ Նա չկարողացավ զսպել նյարդային ծիծաղը։ Եվ դա ինձ ինչով է վերաբերում, որովհետ ես ձեզ պայմանագիր եմ առաջարկում, օրիորդ Մաչադո։ 1 տարվա ամուսնություն։ Առանց ֆիզիկական ներգրավվածության։ Հանրության առաջ պահպանված տեսք։ Փոխարենը ձեր պարտքերը կմարվեն, ձեր ընկերությունը կստանա վերականգնվելու համար անհրաժեշտ կապիտալը, պայմանագրի ավարտին դուք զգալի ֆինանսական փոխհատուցում կստանաք։ Ցնցումը նրան մի պահ անխոս թողեց։ Դա անհեթեթ էր, սյուրռեալիստական։ Թեոն շարունակեց ինչպես մարդը, ով քննարկում է ամենօրյա գործարքի պայմանները։ Դուք կատարյալ եք այդ դերի համար։ Դուք գեղեցիկ եք, հստակ եք արտահայտվում, ունեք բիզնեսի փորձ, ինչը հիմնավորում է մեր հանդիպումը, ամենակարևորը, բավականաչափ հուսահատ եք իմ առաջարկը քննարկելու համար։ Այդ վերջին դիտարկման դաժանությունը նրան վերադարձրեց իրականություն։ Դուք ինձ կեղծ ամուսնություն եք առաջարկում։ Դա խելագարություն է։ Ինչու ես։ Պետք է տասնյակ կանայք լինեն, ովքեր պատրաստ են ամուսնանալ ձեզ հետ, առանց պայմանագրի կարիքի։ Թեոն հենվեց աթոռին, գնահատելով նրան։ Հենց այդ պատճառով։ Ես չեմ ուզում մեկին, ով հետաքրքրված է մշտապես Մենդես Ալբուկերկե դառնալով։ Ինձ պետք է մեկը, ով հասկանում է, որ դա ժամանակավոր առտրային համաձայնություն է։
Դուք շուկայում լուրջ հեղինակություն ունեք, չնայած վերջին խնդիրներին։ Եվ որքան գիտեմ, դուք ռոմանտիկ հարաբերություններ չունեք, որոնք կարող են բարդացնել մեր համաձայնությունը։ Վիկտորիան զգաց, որ իր դեմքը տաքանում է։ Ինչպես էր նա այդքան բան իմացել իր անձնական կյանքի մասին։ Դուք ուսումնասիրել եք իմ սիրային կյանքը։ Ես ուսումնասիրում եմ ամեն ինչ պոտենցիալ գործընկերների մասին, պատասխանեց նա բնականաբար։ Ուրեմն, ո՞րն է ձեր պատասխանը։ Դա անհեթեթություն է։ Մենք նույնիսկ չենք ճանաչում միմյանց։ Եվ ամուսնանալ փողի համար։ Դա պրագմատիկ է, ավարտեց նա։ Ես ոչինչ չեմ խնդրում, բացի ձեր ներկայությունից որոշ հասարակական միջոցառումներում ձեր ստորագրությունից որոշ փաստաթղթերի վրա։ Դուք պահպանում եք ձեր սեփական բնակավայրը, ձեր ազատությունը։ Պարզապես կկրեք իմ ազգանունը մատանի 12 ամիս։ Վիկտորիան վեր կացավ, վրդովված։ Կարծում եմ, այս հանդիպումն ավարտվեց, պարոն Ալբուկերկե։ Երբ նա հասավ դռանը, նրա ձայնը կանգնեցրեց նրան։ 3 միլիոն դրամ, օրիորդ Մաչադո։ Մեկը, ձեր պարտքերը մարելու համար, մեկը, ձեր ընկերությունում նորից ներդրում կատարելու համար, մեկը անձամբ ձեզ պայմանագրի ավարտին։ Մտածեք դրա մասին, նախքան մերժելը։ Նա դուրս եկավ առանց պատասխանելու, բայց գումարն արձագանքում էր նրա մտքում, մինչ վերելակը իջնում էր։ 3 միլիոն դրամ։ Այն ամենի ամբողջական փրկությունը, ինչ նա այդքան ջանքերով կառուցել էր։ Տաքսիով դեպի գրասենյակ վերադառնալիս նրա միտքը եռում էր։ Առաջարկը անհեթեթ էր, անբարոյական, գրեթե միջնադարյան։ Բայց դա նա լուծում էր այն ֆինանսական մղձավանջի համար, որում նա ապրում էր։ Այդ գումարով նա ոչ միայն կփրկեր ընկերությունը իր աշխատակիցների աշխատատեղերը, այլ վերջապես կարող էր ընդլայնվել միջազգային շուկա, ինչպես միշտ երազել էր։ Ինչ-որ խնդիր կա, օրիորդ, հարցրեց տաքսիստը, նկատելով նրա անհանգստությունը։ Ոչ, պատասխանեց Վիկտորիան, պատուհանից դիտելով Երանի երկնաքերերը, որոնք խորհրդանշում էին այդքան շատ երազանքներ հավակնություններ։ Պարզապես քննարկում եմ մի փոքր անսովոր բիզնես առաջարկ։ Հասնելով Վմիվենցի փոքրիկ գրասենյակ, նրան դիմավորեց Սանդրայի, իր օգնականի տարիների ընկերուհու անհանգիստ հայացքը։ Դե ինչ։ Պայմանագիրը ստացա՞ր։ Վիկտորիան խորը շունչ քաշեց։ Ոչ այնքան։ Բայց առաջարկ ստացա, որը կարող է ամեն ինչ փոխել։ Մինչ նա Սանդրային բացատրում էր սյուրռեալիստական իրավիճակը, որի աչքերը լայնանում էին յուրաքանչյուր մանրամասնից, Վիկտորիայի հեռախոսը զանգեց։ Անհայտ համար։ Վիկտորիա Մաչադո։ Օրիորդ Մաչադո, Կարոլինա Ռիբեյրո, պարոն Մենդես Ալբուկերկեի օգնականը։ Նա կցանկանար ձեզ ընթրիքի հրավիրել այսօր երեկոյան շարունակել առաջարկի քննարկումը։ Մեքենան ձեզ կվերցնի ժամը 20:00-ին։ Նախքան նա կկարողանար պատասխանել, զանգն ավարտվեց։ Սանդրան նրան նայեց անհանգստության հետաքրքրասիրության խառնուրդով։ Ինչ ես անելու։ Վիկտորիան նայեց իր սեղանին դրված հաշիվների կույտին, համակարգչի վրա գանձման ծանուցումներին, թիմի լուսանկարին, որն արվել էր, երբ գրասենյակը բացել էին։ Ժպտացող դեմքեր, որոնք կախված էին նրանից, իրենց աշխատանքը պահելու համար։ Կլսեմ, թե ինչ ունի ասելու, պատասխանեց նա, զգալով, որ պատրաստվում է անցնել մի գիծ, որից, հավանաբար, հետդարձ չի լինի։ Ուղիղ ժամը 8-ին Jaguar-ը կայանեց այն շենքի դիմաց, որտեղ Վիկտորիան էր ապրում, Նոր Նորքի շրջանում։ Նա ժամեր էր հատկացրել, թե ինչ հագնել, ընտրելով համեստ, բայց էլեգանտ մուգ կապույտ զգեստ։ Չէր ուզում թվալ, թե չափից շատ ջանքեր է գործադրում, բայց նա չէր կարող անտեսել, որ ընտրելու էր Երանի ամենահզոր մարդկանցից մեկի հետ։ Թեոյի ընտրած ռեստորանը գտնվում էր քաղաքի ամենաէքսկլյուզիվ երկնաքերերից մեկի վերին հարկում։ Լուսավորված մետրոպոլիայի համայնապատկերային տեսարանով Դիանա ռեստորանը հայտնի էր իր զգուշությամբ ընտրյալ հաճախորդներով։ Երբ նա հասավ, Վիկտորիային անմիջապես ուղեկցեցին հեռու սեղանի մոտ, որտեղ Թեոն արդեն սպասում էր նրան։ Ճշտապահություն։ Ես դա գնահատում եմ, մեկնաբանեց նա, կարճ ժամանակով վեր կենալով, երբ նա մոտեցավ։ Մի սոմելիե անմիջապես հայտնվեց, շամպայն մատուցելու համար, բայց Վիկտորիան մերժեց զգույշ ժեստով։ Միայն ջուր, խնդրում եմ։ Նախընտրում եմ մտքերս պարզ պահել բիզնեսի համար։ Թեոյի շուրթերի անկյունում թեթ ժպիտ հայտնվեց, առաջինը, որ նա տեսնում էր։ Բիզնես։ Այդպես եք ընկալում իմ առաջարկը։ Իսկ ինչ այլ կերպ պետք է ընկալեի։
Դուք հստակորեն նշեցիք, որ դա գործարք է լինելու։ Եթե դուր է գալիս, մեկնաբանեք, թե ինչ կարծիք ունեք մեր զույգի սիրավեպի մասին։ Խնդրում եմ, առանց պաշտոնականությունների։ Ի վերջո, շուտով կարող ենք նույն ազգանունը կիսել։ Ընթրիքն անցավ Թեոյի կողմից համաձայնագրի պայմանների մանրամասն բացատրությամբ։ Ամուսնությունը թղթի վրա օրինական կլիներ արարողությամբ երեկույթով Երանի բարձր հասարակությանը տպավորելու համար։ Նրանք կպահպանեին առանձին բնակավայրեր։ Բայց Վիկտորիան պետք է տեղափոխվեր նրա առանձնատուն Երանի ամենահեղինակավոր թաղամասերից մեկում արտաքին տեսքը պահպանելու համար։ Նրանք կունենային համակարգված օրակարգեր կարևոր հասարակական միջոցառումների համար։ Եվ 12 ամիս հետո կկազմակերպվեր զգույշ ամուսնալուծություն։ Վճարման առաջին մասը կփոխանցվի, հենց որ ստորագրենք նախամուսնական պայմանագիրը։ Երկրորդը՝ ամուսնության օրը։ Եվ երրորդը ամուսնության լուծարումից հետո բացատրեց Թեոն մեթոդաբար կտրելով իր պատվիրած ֆիլեն։ Իսկ ինչ կլինի, եթե ես խախտեմ պայմանագիրը նախօրոք։ Կամ եթե դուք որոշեք, որ ինձ այլս կարիք չունեք։ Կան դրույթներ բոլոր հնարավորությունների համար։ Իմ փաստաբանները շատ արդյունավետ են։ Նա դադար տվեց, ուշադիր դիտելով նրան։ Բայց ինչ որ բան ինձ ասում է, որ դուք այն մարդկանցից չեք, ովքեր խախտում են պարտավորությունները։ Վիկտորիան դիմացավ նրա հայացքին։ Ես չեմ խախտում։ Բայց նա այն մարդկանցից չեմ, ովքեր ամուսնանում են հարմարավետության համար։ Յուրաքանչյուր ամուսնություն ունի հարմարավետության որոշակի մակարդակ, օրիորդ Մաչադո։ Որոշները սոցիալական կարգավիճակի համար են, մյուսները՝ էմոցիոնալ կայունության։ Մերս կլինի փոխադարձ ֆինանսական օգուտների համար։ Մենք պարզապես անկեղծ ենք դրա մասին։ Այն սառը հաշվարկը, որով նա խոսում էր մի բանի մասին, որը նրա համար միշտ սուրբ էր եղել, խորապես անհանգստացնում էր նրան։ Վիկտորիան միշտ երազել էր սիրո, փոխադարձ հարգանքի համատեղ կառուցվածքի վրա հիմնված ամուսնության մասին։ Այն ամենը, ինչ իր ծնողները, պատմության ուսուցիչը Գյումրիից մի բուժքույրը, ցույց էին տվել գրեթե 30 տարվա համատեղ կյանքում։ Իսկ ձեր ընտանիքը։ Ինչ կմտածեն նրանք այս պայմանավորվածության մասին։ Թեոյի հայացքում ինչ-որ մութ բան անցավ։ Իմ ծնողները մահացել են, երբ ես 17 տարեկան էի։ Իմ պապը մեծացրել ձավորել է ինձ ընտանեկան բիզնեսը ստանձնելու համար։ Նա մահացել է 3 տարի առաջ, կտակում թողնելով այս ծիծաղելի դրույթը։ Նա դադար տվեց։ Ինչ վերաբերում է ինձ մնացած ընտանիքին, հորեղբայրներին, զարմիկներին, նրանք ավելի շատ հետաքրքրված են իմ ձախողմամբ կատարելու դրույթը, քան իմ ամուսնության իսկությունը։ Մի ակնթարթում Վիկտորիան թույլ կողմ տեսավ այդ սառնության ամբարտավանության կերպարի հետում։ Մի տղա, ով շատ վաղ էր կորցրել ծնողներին, մեծացել էր որպես ժառանգ, ոչ թե որպես անձնավորություն։ Բայց պահն արագ անցավ, անողոք գործարարի դիմակը վերադարձավ։ Ինչու մինչ այժմ չէիք ամուսնացել։ Անշուշտ, հնարավորությունների պակաս չի եղել, հարցրեց նա, անկեղծորեն հետաքրքրված։ Ես երբեք արժեք չեմ տեսել իմ կյանքը, իմ տարածքները, իմ մտքերը կիսելու մեջ։ Էմոցիոնալ հարաբերությունները բարդ են, հազվադեպ են արդարացնում ներդրումը։ Նա մի կում խմեց իր թանկարժեք կարմիր գինուց։ Իսկ դուք։ Ինչու եք ձեզ նման գրավիչ հաջողակ կինը ամուրի 27 տարեկանում։ Հարցը նրան անակնկալի բերեց։ Ես առաջնահերթություն եմ տվել իմ կարիերային։ Եվ հետո Ռիկարդոն տեղի ունեցավ։ Ահա այո, նախկին փեսացուն, ով ձեզ կողոպտեց։ Հիմար, առանց երկարաժամկետ տեսլականի։ Եթե մնացած լիներ, այսօր հեռանկարային ընկերության գործընկեր կլիներ։ Փոխարենը, փախստական է։ Վիկտորիան զարմացավ, թե ինչպես էր նա ուղղակիորեն անդրադարձել ցավոտ հարցին։ Դուք իսկապես խորությամբ ուսումնասիրել եք իմ կյանքը, այդպես չէ։ Ինչպես ասացի, ես միշտ դա անում եմ ցանկացած կարևոր համագործակցությունից առաջ։ Ընթրիքի մնացած մասն անցավ համաձայնագրի լոգիստիկայի քննարկումներով։ Երբ ավարտեցին, Թեոն հաշիվը խնդրեց ինտենսիվորեն նայեց նրան։ Դե ինչ, Վիկտորիա։ Համաձայնություն ունենք։ Նա խորը շունչ քաշեց։ Հիմա կամ երբեք։ Ես մի քանի պայման ունեմ։ Թեոն բարձրացրեց հոնքը, կարծես զարմացած, որ նա համարձակվում էր բանակցել։ Լսում եմ։
Առաջինը, ես ուզում եմ պայմանագիր արծիվ ֆինանսի հետ կազմակերպելու բոլոր կորպորատիվ միջոցառումները հաջորդ 2 տարվա ընթացքում։ Դա կպահպանի իմ ընկերության աշխատանքը, անկախ մեր անձնական համաձայնությունից։ Նա դանդաղ գլխով արեց։ Երկրորդը, ես ուզում եմ լիակատար ինքնավարություն տան ներսում։ Առանց կանոնների, թե ինչպես հագնվեմ, ինչպես պահեմ ինձ կամ ինչպես խոսեմ, երբ միայն մենք երկուսս ենք։ Ընդունելի է, քանի դեռ հանրության առաջ դուք պահպանում եք Մենդես Ալբուկերկեի համար համապատասխան կերպարը։ Երրորդը, շարունակեց նա, վստահություն ձեռք բերելով, երբ պայմանագիրը ավարտվի, դուք հրապարակային հայտարարություն կանեք, ստանձնելով ամուսնալուծության ողջ պատասխանատվությունը, առանց իմ կամ Վմ Իվենթսի հեղինակությունը պղծելու։ Թեոն նրան ուսումնասիրեց նոր հետաքրքրությամբ։ Փխրուն հուսահատ կինը, որին նա սպասում էր, տեղը զիջում էր հմուտ բանակցողի։ Այդքան է։ Եվս մի բան կա, ասաց Վիկտորիան, զգալով, որ սիրտը արագանում է։ Մեր ամուսնությունը միայն արտաքին կլինի, ինչպես դուք առաջարկեցիք։ Բայց ես դա ուզում եմ գրավոր։ Առանց հարկադրված կամ անսպասելի մտերմությունների։ Նրա աչքերում ինչ-որ անորոշ բան փայլեց։ Մի անհանգստացեք, օրիորդ Մաչադո։ Ես հետաքրքրված չեմ որևէ բան հարկադրելով։ Իրականում, բացարձակապես հստակ լինելու համար, ես երբեք չեմ դիպչի ձեզ մեր համաձայնության ընթացքում։ Դա երաշխիք է։ Այն ձեզ, թե ինչպես նա դա ասաց, կարծես նրան դիպչելու գաղափարը զզվելի լիներ, նրան վիրավորեց այնպես, ինչպես չէր սպասում։ Դա արտրային համաձայնություն էր, հիշեցրեց նա ինքն իրեն։ Կարևոր չէր, թե նա ցանկանում էր իրեն, թե ոչ։ Ուրեմն համաձայնություն ունենք, եզրակացրեց նա, ձեռքը մեկնելով։ Փոխանակ սեղմելու, Թեոն թավշյա փոքրիկ տուփ հանեց իր կոստյումի ներքին գրպանից։ Մեր պայմանագիրը կնքելու համար։ Ներսում նշանադրության մատանի կար, առնվազն 3 կարատանոց 1 ադամանդով, դասական էլեգանտ դիզայնով։ Չեք կարծում, որ մի փոքր շտապողական է, հարցրեց նա, մտահոգ նայելով մատանուն։ 2 ամիս ունենք մինչ իմ ծննդյան օրը։ Նշանադրությունը պետք է թվում է նվազագույնս հավատալի։ Դժկամությամբ նա թույլ տվեց, որ նա մատանին սահեցնի իր մատին։ Այն զարմանալիորեն հարմար էր, կարծես հատուկ իր համար պատրաստված լիներ։ Ինչպես գիտեիք իմ չափը։ Ես իմ ռեսուրսներն ունեմ, պատասխանեց նա առեղծվածային կերպով։ Հաջորդ շաբաթներն անցան պտտահողմի պես։ Մինչ փաստաբաններն ավարտում էին նախամուսնական պայմանագիրը, Վիկտորիային ներկայացվեց Մենդես Ալբուկերկեների կենսակերպը։ Պատկերների խորհրդատուների թիմ էր վարձվել, նրան Թեոյի ապագա կնոջ դերին հարմարեցնելու համար։ Նրա զգեստապահարանն ամբողջությամբ թարմացվեց, նրա սոցիալական ցանցերը խնամքով խմբագրվեցին, նա անցավ սոցիալական արարողակարգի ինտենսիվ դասընթացներ։ Պաշտոնական պատմությունն այն է, որ մենք ծանոթացել ենք 6 ամիս առաջ, երբ դուք կազմակերպել եք կորպորատիվ միջոցառում արծիվի համար։ Մենք հարաբերությունները գաղտնի ենք պահել, մինչ համոզվենք մեր զգացմունքներում, հրահանգեց Թեոն նախապատրաստական հանդիպումներից մեկի ժամանակ։ Զուգահեռաբար Վիկտորիան զարմանքով դիտում էր իր մասնագիտական կյանքի շրջադարձը։ Վճարման առաջին մասն արդեն փոխանցվել էր, մարելով նրա բոլոր պարտքերը։ Վմ Իվենթսը այժմ արծիվ ֆինանսի բոլոր միջոցառումների պաշտոնական կազմակերպիչն էր, ինչը գրավեց այլ կարևոր հաճախորդների ուշադրությունը։ Նրա փոքր թիմը կրկնապատկվել էր, նրանք տեղափոխվել էին Դավթաշենի շրջանի ավելի մեծ գրասենյակ։ Մի կեսօր, երբ նա վերանայում էր առաջարկները նոր գրասենյակում, Սանդրան մտավ անհանգիստ արտահայտությամբ։ Վի, չեմ կարող հասկանալ, թե ինչպես ես դա անում։ Ինչ եմ անում։ Քո կյանքը 1 տարով վաճառելը։ Ամուսնանալը մի մարդու հետ, ում էլեգ ես ճանաչում։ Դա դու չես։ Վիկտորիան հոգոց հանեց, զգալով մատանու ծանրությունը մատին։ Ես իմ կյանքը չեմ վաճառում, Սանդրա։ Ես ռազմավարական ներդրում եմ անում։ Դա են ասում բոլոր աղջիկները, ովքեր գումարի համար կապվում են միլիարդատերերի հետ։ Այդպես չէ։ Դա արտրային պայմանագիր է, որոշակի սկզբով վերջով։ Սանդրան նստեց, ուղիղ նայելով ընկերուհուն։ Իսկ եթե դու սիրահարվես նրան։ Մտածել ես դրա մասին։ Վիկտորիան ծիծաղեց, կարծես գաղափարը անհեթեթ լիներ։ Երանի ամենասառը մարդուն։ Անհնար է։ Նրա սիրտը ընկույզի չափ է, ամբողջությամբ սառած է։
Բայց երեկոյան, մենակ իր բնակարանում, որը շուտով պետք է թողներ, Վիկտորիան հայտնվեց, մտածելով այն քիչ փոխազդեցությունների մասին, որոնք ունեցել էր Թեոյի հետ համաձայնությունը ընդունելուց ի վեր։ Նա մանրակրկիտ էր, պահանջկոտ, երբեմն կոպիտ։ Բայց նա դրսևորում էր սուր ինտելեկտ, հազվադեպ պահերին, անսպասելի հումորի զգացում։ Ինչպես երբ նկատեց, որ ինքը ոստրեներ չի սիրում, զգույշ կերպով խնդրեց մատուցողին փոխարինել դրանք պաշտոնական ընթրիքի ժամանակ, առանց որևէ մեկին շփոթության մատնելու։ Փոքրիկ ժեստեր, որոնք հակասում էին անողոք գործարարի կերպարին, որը բոլորը նկարագրում էին։ Կամ արդյոք դրանք պարզապես հաշվարկներ էին, ապահովելու համար, որ իր ներդրումը, ինքը, գոհ լինի։ Մեծ օրը սարսափելի արագությամբ մոտեցավ։ Ամուսնությունը պետք է տեղի ունենար Երանի կենտրոնում գտնվող պատմական Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր տաճարում, որին կհետեր ընդունելություն ընտանեկան առանձնատանը, Երանի ամենահեղինակավոր թաղամասերից մեկում։ Հյուրերի ցուցակում էին քաղաքական գործիչներ, հայտնիներ, գործարարներ, ազդեցիկ դեմքեր ամբողջ երկրից։ Արարողությունից ժամեր առաջ, մինչ նրան պատրաստում էր մասնագետների թիմը, Անի Պլազա հյուրանոցի շքեղ լյուքս սենյակներից մեկում, որտեղ Թեոն բնակարան ուներ, Վիկտորիան աճող անհանգստություն էր զգում։ Այսպես չէր պատկերացրել իր ամուսնությունը, շրջապատված անծանոթներով, պատրաստ ասելու այո մի մարդու, ում հետ արտրային պայմանագիր ուներ։ Դուք շատ գեղեցիկ եք, ասաց Հելենան, Թեոյի կողմից վարձված անձնական կազմակերպիչը, կարգավորելով շղարշը Վիկտորիայի շագանակագույն մազերի վրա, որոնք այժմ անթերի էին հարդարված։ Հարսանեկան զգեստը հայտնի ոճաբանի բացառիկ ստեղծագործություն էր, էլեգանտ պարզություն մետաքսի ժանյակից, համեստ դեկոլտեով չափավոր շլեյֆով։ Դա այն ոճը չէր, որ Վիկտորիան կընտրեր իր համար, բայց պետք է խոստովաներ, որ արդյունքը ապշեցուցիչ էր։ Ժամանակն է, հայտարարեց Հելենան, ժամացույցին նայելով։ Մեքենան սպասում է։ Դեպի տաճար ճանապարհին, Rolls-Royce-ի պատուհանից դիտելով Երանը, Վիկտորիան փորձում էր հանդարտեցնել իր արագացած սիրտը։ Դա պարզապես պայմանագիր է, կրկնում էր նա ինքն իրեն։ 1 տարի։ Ընդամենը 1 տարի քո կյանքից։ Բայց երբ տաճարի դռները բացվեցին, նա տեսավ մարդկանցով լի նավը, բոլորը նրան էին նայում հետաքրքրասիրությամբ հիացմունքով, Թեոյին, ով սպասում էր խորանի մոտ, հզոր իր իտալական կոստյումով, ինչ-որ բան նրա ներսում տատանվեց։ Դու կկարողանաս, շնջաց Սանդրան, ով ընտրվել էր որպես նրա միակ հարսնաքույր։ Հիշիր, թե ինչու ես դա անում։ Դանդաղ քայլելով կենտրոնական միջանցքով, Վիկտորիան հայացքը հառեց Թեոյին։ Նրա դեմքը ոչ մի հույս չէր արտահայտում, ինչպես միշտ։ Բայց երբ նա հասավ խորանին, նա բռնեց նրա ձեռքը, նա թե դող զգաց նրա ձեռքում։ Նյարդայնություն, թե պարզապես անհամբերություն, շուտ ավարտելու այդ կեղծիքը։ Քահանան, ով անշուշտ գաղափար չուներ այդ միության իրական բնույթի մասին, արարողությունը վարեց հանդիսավորությամբ։ Երբ խոստումների ժամանակը եկավ, Թեոն շրջվեց դեպի նրան, ուղիղ նայելով աչքերին։ Ես, Թեոդորոն, քեզ, Վիկտորիա, ընդունում եմ որպես իմ կին։ Նրա ձայնը ամուր էր, բայց նրա հայացքում ինչ-որ բան այլ էր թվում։ Մի կարճ ակնթարթում Վիկտորիան տեսավ այն, ինչը կարծես խոցելիություն էր։ Զղջում։ Հետո եկավ նրա հերթը, արտասանելու խոստումները։ Խոսքերը դուրս եկան մեխանիկորեն, փորձված։ Նա խոստացավ սեր հավատարմություն, իմանալով, որ ամեն ինչ բեմադրություն էր։ Երբ ավարտեց, բերանում դառը համ զգաց։ Մատանիները, խնդրում եմ, խնդրեց քահանան։ Թեոն վերցրեց նուրբ պլատինե մատանի սահեցրեց Վիկտորիայի մատին, նշանադրության մատանու կողքին։ Թեթակի խոնարհվելով, շշնջաց մի բան, որը միայն նա կարող էր լսել։ Հիշիր մեր համաձայնությունը։ Ես երբեք չեմ դիպչի քեզ։ Այդ խոսքերի սառնությունը, որոնք ասվեցին իր կյանքի ամենառոմանտիկ պահին, Վիկտորիային հարվածեց ապտակի պես։ Ամբողջ կեղծիքը, այն թաքնված նվաստացումը, որ նա այնտեղ էր որպես գնված առարկա, այն պատահական դաժանությունը, որով նա վերահաստատում էր իր անտարբերությունը, այդ ամենը ինչ-որ բան արթնացրեց նրա ներսում։ Երբ եկավ համբույրի պահը, որը պետք է կնքեր միությունը, Թեոն պլանավորում էր պարզապես արագ պաշտոնական հպում նրա շուրթերին։ Բայց բոլորի, հատկապես նրա զարմանքին, Վիկտորիան մատները միահյուսեց նրա պարանոցի մազերին, քաշեց նրան իրական, ինտենսիվ համբույրի, որը լի էր մի զգացմունքով, որը նույնիսկ ինքը չէր կարող անվանել։ Մասամբ զայրույթ, մասամբ մարտահրավեր, մասամբ ցանկություն ապացուցելու, որ նա պարզապես տիկնիկ չի լինելու նրա ձեռքերում։ Մեկ վայրկյան Թեոն կաթվածահար եղավ։
Հետո նրա զարմանքին նա կարճ ժամանակով պատասխանեց, նախքան զգուշորեն հեռանալը, անորոշ փայլ նրա հայացքում։ Տաճարը պայթեց ծափահարություններով։ Լուսանկարիչները կատաղի կերպով թարթեցին իրենց լուսարձակները, ֆիքսելով այն, ինչը կարծես զույգի միջ անկեղծ կրքի պահ էր։ Ինչ էր դա, զգուշորեն հարցրեց նա, իջնելով խորանից, ձեռք ձեռքի տված, ժպտալով հյուրերին։ Պարզապես մեր կեղծիքն ավելի համոզիչ դարձնելով, պատասխանեց նա, առանց նրան նայելու, ժպիտը պահելով տեսախցիկների համար։ Այդ գիշեր, ընդունելության արարողակարգային պարերի Վիկտորիայի քիչ ճանաչած մարդկանց հետ մակերեսային զրույցների ժամերից հետո, նա վերջապես իրեն մենակ գտավ Մենդես Ալբուկերկեների առանձնատան իր սենյակում։ Դա ընդարձակ սենյակ էր, էլեգանտ ձևավորված բեժ կապույտ երանգներով, պատշգամբով, որը նայում էր անթերի պարտեզներին։ Հոգնած նա հանեց հարսանեկան զգեստը շղարշը, դրանք զգուշորեն դնելով բազկաթոռի վրա։ Հագավ մետաքսե գիշերազգեստ, Թեոյի կողմից տրամադրված նոր զգեստապահարանի մաս, գնաց պատշգամբ դիտելով լիալուսինը երանի վրա։ Ինչի՞։ Մեջ եմ հայտնվել, շշնջաց նա ինքն իրեն, մատանին պտտելով մատին։ Մենդես Ալբուկերկեների առանձնատանն անցկացրած առաջին օրերը Վիկտորիայի համար տարօրինակ միայնակ էին։ Տունը հսկայական էր, եռահարկ։ Ժամանակակից կառույց, որի ամբողջ թելը նա դեռ չէր ուսումնասիրել։ Աշխատակազմը, տնային տնտեսուհին, խոհարարը, այգեպանները, վարորդները, անվտանգության աշխատակիցները արդյունավետ զգույշ էին, բայց հարգալից հեռավորություն էին պահպանում։ Թեոն հազվադեպ էր ներկա լինում։ Նա դուրս էր գալիս արածակից առաջ վերադառնում ուշ երեկոյան, երբ Վիկտորիան արդեն իր սենյակում էր։ Նրանք հիմնականում շփվում էին հաղորդագրություններով կամ Հելենայի միջոցով, ով համակարգում էր նրանց օրակարգերը։ Պարոն Թեոն խնդրում է, որ տիկինը պատրաստ լինի ժամը 20:00-ին, հույսի երեխաները հիմնադրամի բարեգործական ընթրիքի համար, տեղեկացրեց Հելենան մի առավոտ, մինչ Վիկտորիան նախաճաշում էր պատշգամբում։ Համապատասխան զգեստը արդեն առանձնացված է ձեր զգեստապահարանում։ Պարոն Թեոն կարող էր դա անձամբ խնդրել ինձանից, չեք կարծում, պատասխանեց Վիկտորիան, չկարողանալով թաքցնել իր զայրույթը։ Հելենան զգուշորեն ժպտաց։ Պարոնը բավականին զբաղված օրակարգ ունի, տիկին։ Տիկին, կրկնեց Վիկտորիան հեգնանքով։ Երբեք չեմ սովորի դրան։ Գրեթե գոյություն չունեցող 2 շաբաթվա համատեղ կյանքից հետո Վիկտորիան որոշեց, որ պետք է որոշակի նորմալություն հաստատի այդ իրավիճակում։ Եթե նա պետք է 1 տարի անցկացներ այնտեղ, պետք է այդ տարածքը նա իր տունը դարձներ։ Սկսեց փոքր փոփոխություններից։ Փոխանակ մենակ նախաճաշելու իր սենյակում, նա սկսեց հաճախել խոհանոց, զրուցելով տիկին Զուլմիրայի միջին տարիքի խոհարարուհու հետ, ով տասնամյակներ շարունակ ծառայում էր ընտանիքին։ Նա պարզեց, որ աշխատակազմը հետաքրքրված էր իրենով, առեղծվածային հարսնացուով, ով նվաճել էր անձեռնմխելի պետին։ 20 տարվա ընթացքում, երբ աշխատել եմ Մենդես Ալբուկերկեների մոտ, երբեք չեմ տեսել, որ պարոն Թեոն կին բերի այս տուն քնելու, խոստովանեց տիկին Զուլմիրան, ճաշ պատրաստելիս։ Դուք շատ հատուկ պետք է լինեք։ Վիկտորիան կրծքի մեջ ցավ զգաց։ Եթե նրանք իմանային ճշմարտությունը։ Մեկ այլ սովորություն, որ նա ձեռք բերեց, առավոտյան արոտ օրերին ընդարձակ այգիներում զբոսնելն էր, երբեմն իր նոթբուքը տանելով 100-ամյա ծառերի ստվերում աշխատելու համար։ Հենց այդպիսի առավոտներից մեկի ժամանակ Թեոն զարմացրեց նրան։ Տեսնում եմ, հարմարավետ եք զգում, մեկնաբանեց նա, անձայն մոտենալով նրա հետից։ Վիկտորիան քիչ էր մնում համակարգիչը գցեր, սարսափից։ Կարծում էի գրասենյակում եք, պատասխանեց նա, ապաքինվելով։ Պետք է վերադառնայի որոշ փաստաթղթեր վերցնելու համար։ Նա դիտեց նրա էկրանին բացված ֆայլերը։ VM Events-ը, կարծես բարգավաճում է։ Այո, շնորհիվ արծիվի հետ պայմանագրի մեր պայմանավորվածության հրապարակայնության։ Բոլորը ցանկանում են վարձել տիկին Մենդես Ալբուկերկեի ընկերությունը։ Նրանց միջ անհարմար լռություն տիրեց։ Թեոն կարծես ուզում էր ավելին ասել, բայց նրա հեռախոսը զանգեց։ Կարճ զրույցից հետո նա կարճ գլխով արեց վերադարձավ տուն։ Այդ փոքրիկ հանդիպումները սկսեցին ավելի հաճախակի դառնալ։ Վիկտորիան նկատեց, որ Թեոն աստիճանաբար կարգավորում էր իր առօրյան։ Երբեմն նա ավելի շուտ էր գալիս ընթրիքի։ Մյուս անգամներին նա զարմացնում էր նրան, աշխատելիս այն գրասենյակում, որը նա սարքել էր դատարկ սենյակներից մեկում։ Ամուսնությունից 1 ամիս անց նրանք միասին ներկա գտնվեցին Սանի ափին գտնվող շքեղ հանգստավայրի բացմանը։
Ինչպես բոլոր հանրային միջոցառումներում, նրանք պահպանում էին սիրահարված զույգի կերպարը, ժպիտներ, զգույշ հպումներ, համաձայնության հայացքներ տեսախցիկների համար։ Բայց մեքենայում, վերադարձի ճանապարհին, ծանր լռություն էր բաժանում նրանց։ Դու այսօր համոզիչ էիր, վերջապես մեկնաբանեց Թեոն, պատուհանից դիտելով Երան Սան Մայրուղին, լուսավորված լուսարձակներով։ Ես լավ դերասանուհի եմ, չոր պատասխանեց Վիկտորիան։ Դրանից ավելին է։ Դու բնական ես մարդկանց հետ։ Դու հմայում ես բոլորին քո շուրջը, առանց ջանքերի։ Նա նայեց նրան, զարմացած այն բանից, ինչը թվում էր անկեղծ գովեստ։ Դու էլ այնքան սարսափելի չես, որքան քո հեղինակությունը հուշում է, պատասխանեց նա, թույլ տալով իրեն փոքրիկ ժպիտ։ Համենայն դեպս, դեռ եղջյուրներ կամ դիպոչ չեմ հայտնաբերել։ Ի զարմանս իրեն, Թեոն ծիծաղեց։ Կարճ խռպոտ ձայն, կարծես ժանգոտած լիներ քիչ օգտագործումից։ Դա առաջին անգամն էր, որ նա տեսավ նրան իսկապես ժպտալիս, ազդեցությունը վերափոխող էր։ Մի կարճ ակնթարթում նա ավելի երիտասարդ, ավելի մարդկային թվաց։ Տանը, երբ վարորդը կանգնեց գլխավոր մուտքի մոտ, Թեոն անսպասելի բան արեց։ Նա ուղեկցեց Վիկտորիային մինչ նրա սենյակի դուռը։ Շնորհակալություն երեկոյի համար։ Դու լավ ես կատարում դերը։ Նախքան նա կկարողանար պատասխանել, նա արդեն շրջվել էր գնում էր միջանցքով դեպի իր սեփական սենյակը, որը գտնվում էր առանձնատան հակառակ թում։ Հաջորդ շաբաթները աստիճանական փոփոխություն բերեցին նրանց հարաբերություններում։ Առանց մեծ հայտարարությունների կամ խորը զրույցների, նրանք սկսեցին ավելի շատ տարածքներ պահեր կիսել։ Լուռ ընթրիքները վերածվեցին զգույշ զրույցներով ուղեկցվող ճաշերի։ Միջանցքներում պատահական հանդիպումները վերածվեցին գրադարանում սուրճի դադարների։ Վիկտորիան բացահայտեց, որ անողոք գործարարի կերպարի հետում Թեոն մշակութային մարդ էր, հայկական դասական գրականության գործիքային երաժշտության գաղտնի կրքով։ Նա իր հերթին, կարծես անկեղծորեն հետաքրքրված էր այն իրադարձությունների ստեղծագործական գործընթացով, որոնք նա կազմակերպում էր։ Հենց այդպիսի համատեղ պահերից մեկի ժամանակ Վիկտորիան վերջապես համարձակություն գտավ հարցնելու այն, ինչը նրան հետաքրքրում էր ի սկզբանե։ Ինչու ես իրականում երբեք չես ամուսնացել, Թեո։ Ճշմարտությունը, ոչ թե այն պարզեցված տարբերակը, որ տվեցիր ինձ ռեստորանում։ Նրանք գրադարանում էին Բուխարիի մոտ, չնայած մեղմ երեկոյին։ Վիկտորիան դեկորացիայի ամսագիր էր թերթում, մինչ Թեոն վերանայում էր որոշ պայմանագրեր։ Հարցը լսելով, նա մի քանի վայրկյան անշարժ մնաց։ Դա մի պատմություն է, որին նախընտրում եմ չվերադառնալ։ Թերս լավ կլինի կիսվել մեկի հետ, ով տեխնիկապես քո կինն է, նրբորեն պնդեց նա։ Թեոն դրեց թղթերը նայեց կրակին, կարծես դրանում կարող էր տեսնել անցյալը։ Ես մի անգամ նշանված եմ եղել։ Մարիանա։ Արծիվի գլխավոր բաժնետերերից մեկի դուստրը։ Նրա ձայնը չեզոք էր, բայց Վիկտորիան նկատեց լարվածությունը նրա կեցվածքում։ Դա երկար հարաբերություններ էին, որոնք սկսվել էին դեռ քոլեջում։ Կարծում էի, որ դա իրական էր։ Նա դադար տվեց, իրեն մի փոքր վիսկի լցնելով։ Ամուսնությունից 2 ամիս առաջ ես նրան գտա անկողնում Պաուլոյի հետ, իմ մանկության լավագույն ընկերոջ այն ժամանակվա ընկերության ֆինանսական տնօրենի։ Վիկտորիան կրծքի մեջ ցավ զգաց։ Դավաճանության ցավը նա լավ էր ճանաչում։ Ցավում եմ, ասաց անկեղծորեն։ Ամենավատը դավաճանությունը չէր, շարունակեց նա, կարծես վերջապես պետք էր արտահայտվել։ Այլ այն հայտնաբերելը, որ դա առաջին անգամը չէր։ Որ նրանք երկուսն էլ ինձ վրա էին ծիծաղում թիկունքից տարիներ շարունակ։ Որ նրանք պլանավորում էին շարունակել սիրավեպը նույնիսկ ամուսնությունից հետո։ Ինչ արեցիր, հարցրեց Վիկտորիան, անկեղծորեն տպավորված։ Այն խոցելիությամբ, որ նա դրսորում էր։ Սառը ժպիտ հայտնվեց Թեոյի շուրթերին։ Այն, ինչ Մենդես Ալբուկերկեն ամենալավն է անում։ Ես նրանց երկուսին էլ հեռացրի իմ կյանքից, մասնագիտական անձնական առումով։ Պաուլոն այլս երբեք աշխատանք չգտավ հայկական ֆինանսական շուկայում։ Ինչ վերաբերում է Մարիանային։ Նա ուսերը թոթվեց։ Լսել եմ, որ ամուսնացած է Պորտուգալիայում մի գործարարի հետ։ Բավական հեռու։ Վիկտորիան այն ժամանակ հասկացավ այդ սառնության, ամեն ինչի բոլորի նկատմամբ բացարձակ վերահսկողության անհրաժեշտության ծագումը։ Թեոյի սպիները խորն էին, բայց ինչ-որ կերպ նման էին իր սեփականին։ Ռիկարդոն, իմ նախկին փեսացուն, ոչ միայն ինձ դավաճանեց ֆինանսապես, նա հայտնաբերեց, որ խոստովանում է։
Նա ստիպում էր ինձ հավատալ, որ ես անհարմար էի, որ ոչ ոք ինձ այլս չէր ցանկանա։ Որ ես պետք է շնորհակալ լինեի, որ նա ընդունում էր ինձ իմ անփորձությամբ։ Թեոն նրան դիտեց ինտենսիվորեն։ Անփորձություն։ Վիկտորիան զգաց, որ իր դեմքը տաքանում է, բայց որոշեց անկեղծ լինել։ Ես երբեք ոչ մեկի հետ չեմ եղել մտերմորեն։ Ռիկարդոն ասում էր, որ կսպասի մինչ ամուսնությունը, որ նա հարգում է իմ որոշումը։ Ավելի ուշ պարզեցի, որ նա պարզապես դա որպես արդարացում էր օգտագործում, մինչդեռ բավարարվում էր ուրիշներով։ Ի զարմանս իրեն, նա Թեոյի աչքերում դատապարտում չտեսավ, միայն հասկացողություն։ Ռիկարդոն հիմար էր, պարզապես ասաց նա։ Քո անփորձությունը թերություն չէ, Վիկտորիա։ Դա քո ընտրությունն է, արժանի է հարգանքի։ Այդ գիշեր նշանավորեց շրջադարձ նրանց հարաբերություններում։ Անտեսանելի արգելքը կոտրվել էր։ Նրանք այլս պարզապես գործընկերներ չէին տարօրինակ պայմանագրում, այլ երկու մարդ, ովքեր կիսում էին նմանատիպ վերքեր։ Օրեր անց Վիկտորիան նկատեց Թեոյին, ով լարված արտահայտությամբ քայլում էր այգում, հեռախոսով քննարկելով։ Երբ նա ավարտեց զանգը, նա ուժասպառ էր թվում։ Խնդիրներ, հարցրեց նա, անվստահորեն մոտենալով։ Ոչ մի բան, որով դու պետք է անհանգստանաս, պատասխանեց նա, ավտոմատ կերպով բարձրացնելով իր պաշտպանությունը։ Թերս ես կարող եմ օգնել։ Ի վերջո, ես լավ եմ խնդիրներ լուծելու մեջ։ Թեոն մի պահ նայեց նրան, կարծես ինչ-որ բան էր կշռադատում, ապա զիջեց։ Արծիվը պատրաստվում է կարևոր միջազգային համաձայնություն կնքել, բայց ներդրողները հապաղում են իմ անձնական կյանքի անկայունության մասին լուրերի պատճառով։ Ինչ լուրեր։ Որ մեր ամուսնությունը կեղծիք է։ Որ այն կազմակերպվել է պարզապես կտակի դրույթը կատարելու համար։ Վիկտորիան սարսուռ զգաց։ Ինչպես են իմացել։ Չեն իմացել։ Դրանք պարզապես չարամիտ ենթադրություններ են, հավանաբար սկսված զարմիկների կողմից, ովքեր հույս ունեին, որ ես չեմ կատարի դրույթը, իմ դիրքը վիճարկելու համար։ Նա մի պահ մտածեց։ Երբ է այդ ներդրողների հետ վճռական հանդիպումը։ Վաղը երեկոյան։ Ընթրիք, Մարիոթում։ Ուրեմն ես այնտեղ կլինեմ, որպես ձեր նվիրված սիրահարված կին, վճռականորեն հայտարարեց նա։ Ընթրիքը գրակով փորձություն էր երկուսի համար էլ։ Ճապոնացի ներդրողները խորաթափանց դիտորդներ էին, նրանցից գլխավորը չէր թաքցնում իր անվստահությունը հարաբերությունների իսկության վերաբերյալ։ Այդքան հանկարծակի ամուսնություն, պարոն Մենդես Ալբուկերկե, մեկնաբանեց Յամամոտոն, պատվիրակության ղեկավարը, ընթրիքի ժամանակ։ Իմ մշակույթում մենք գնահատում ենք կայուն հարաբերությունները, նախքան խոշոր գործարքները։ Նախքան Թեոն կկարողանար պատասխանել, Վիկտորիան բնականաբար միջամտեց, իր ձեռքը դնելով նրա ձեռքին։ Իրականում, պարոն Յամամոտո, մեր ամուսնությունը հանկարծակի էր միայն նրանց համար, ովքեր դրսից էին դիտում, ժպտաց նա, Թեոյին նայելով այնպիսի բանով, ինչը կարծես անկեղծ երկրպագություն էր։ Թեոն ես տարիներ շարունակ ճանաչում ենք միմյանց, բայց մեր հարաբերությունները գաղտնի ենք պահել մասնագիտական պատճառներով։ Նա շարունակեց, հյուսելով համոզիչ պատմություն գաղտնի հանդիպումների, փոխադարձ հարգանքի աստիճանաբար աճող կրքի մասին, մինչ որ այլս չէին կարող ժխտել։ Պարզապես ճիշտ պահը եկավ, եզրակացրեց նա, նայելով Թեոյի աչքերին այնքան անկեղծորեն, որ նույնիսկ նա կարծես գրեթե հավատում էր։ Երբ Յամամոտոն խնդրեց պատմել, թե ինչպես էր եղել ամուսնության առաջարկը, Թեոն զարմացրեց բոլորին, հատկապես Վիկտորիային, վարպետորեն ստանձնելով պատմությունը։ Դա տեղի ունեցավ Դիլիջանում հանգստյան օրերին, սկսեց նա, հղում անելով պատմական հանգստավայրին։ Ես Վիկտորիային տարա նավով զբոսանքի, մայրամուտին, կղզիների միջով։ Նա չգիտեր, բայց ես մատանին թաքցրել էի խցիկում, ամեն ինչ պլանավորել էի կատարյալ լինելու համար։ Վիկտորիան հիացած նայում էր նրան։ Թեոն երբեք այդպիսի ռոմանտիկ հորինվածքների հմտություն չէր դրսորել։ Սակայն, շարունակեց նա, կես ժպիտով, սկսեց հորդառատ անձր գալ։ Նավը քիչ էր մնում շրջվեր։ Մենք թրջվեցինք, շամպայնը թափվեց, երբ վերջապես կարողացա գտնել մատանին, մենք ծիծաղում էինք երեխաների պես։ Դա անկատար էր, հենց այդ պատճառով կատարյալ։ Այնուհետ նա նայեց Վիկտորիային այնպիսի ինտենսիվությամբ, որ նա կարմրեց։ Երբեմն լավագույն պլանները նրանք են, որոնք սխալ են ընթանում, այդպես չէ սիրելիս։ Երեկոն հաջողություն ունեցավ։ Պայմանագիրը կնքվեց, դեպի տուն վերադառնալու ճանապարհին նրանց միջ տարբեր լռություն էր տիրում, այլս անհարմար չէր, բայց լի ինչ-որ նոր բանով։ Դու հիանալի էիր, վերջապես ասաց Թեոն։
Կարծում եմ, նույնիսկ Յամամոտոն մի փոքր սիրահարվեց քեզ։ Դու էլ վատը չէիր։ Որտեղից վերցրեցիր Դիլիջանի նավի պատմությունը։ Թեոն ուսերը թոթվեց, բայց նրա շուրթերին թեթ ժպիտ կար։ Իմպրովիզացիա։ Քեզնից սովորեցի։ Տուն հասնելուն պես նա ուղեկցեց նրան իր սենյակ, ինչպես սովորություն էր դարձել։ Բայց այս անգամ, երբ նա շրջվեց հրաժեշտ տալու, նա նրան նայում էր այլ կերպ։ Շնորհակալություն, Վիկտորիա։ Իրականում։ Ես պարզապես կատարում եմ իմ մասը պայմանագրում, պատասխանեց նա, բայց նրա ձայնը մատնում էր մի զգացմունք, որը նա չէր կարող անվանել։ Մի ակնթարթ, կարծես նա պատրաստվում էր ավելին ասել, թերս նույնիսկ մոտենալ։ Բայց պահն անցավ, գրեթե աննկատելի գլխով անելով, նա հեռացավ միջանցքով։ 2 գիշեր անց Վիկտորիան արթնացավ, շփոթված իր դռան անընդհատ թակոցներից։ Դա Հելենան էր, անհանգիստ արտահայտությամբ։ Տիկին, պարոն Թեոն շատ հիվանդ է։ Բարձր ջերմություն, զառանցանք։ Նա հրաժարվում է հիվանդանոց գնալուց բոլոր աշխատակիցներին տուն է ուղարկել։ Վիկտորիան չհապաղեց։ Վազեց դեպի գլխավոր սենյակ, որտեղ գտավ Թեոին տենդի մեջ, գունատ դեմքը հակադրվում էր տենդի կարմրած այտերին։ Նա անհասկանալի բառեր էր մրմնջում, փոխարինելով հայերենն ու անգլերենը։ Ինչու բժիշկ չկանչեցին, հարցրեց նա, ձեռքը դնելով նրա ճակատին։ Նա թույլ չտվեց, պատասխանեց Հելենան, անհանգստացած։ Գիտեք, թե ինչպիսի համառ է նա։ Վիկտորիան իր վրա վերցրեց վերահսկողությունը։ Հրամայեց Հելենային դեղորայք, թարմ ջուր սրբիչներ բերել։ Վարորդին ուղարկեց ընտանեկան բժիշկ ընկերոջը բերելու, անկախ Թեոյի առարկություններից։ Ժամեր շարունակ նա մնաց նրա կողքին, ճակատին սառը կոմպրեսներ դնելով, ջերմությունը վերահսկելով, ստիպելով նրան հեղուկներ դեղորայք ընդունել հնարավորինս։ Բժիշկը ախտորոշեց ուժեղ գրիպ, սրված ֆիզիկական հոգնածությամբ սթրեսով։ Նրան բացարձակ հանգիստ է պետք, հրահանգեց նա։ Եվ ինչ-որ մեկը պետք է ապահովի, որ նա ճիշտ ընդունի դեղերը։ Ճանաչելով պարոն Մենդես Ալբուկերկեին, գիտեմ, որ դա հեշտ չի լինի։ Ես կմնամ նրա հետ, հայտարարեց Վիկտորիան, վճռականությամբ, որը զարմացրեց բոլորին, նույնիսկ իրեն։ 2 օր շարունակ նա հազվադեպ էր հեռանում Թեոյի կողքից։ Քնում էր անկողնու կողքի բազկաթոռին, հաճախ արթնանալով նրա վիճակը ստուգելու համար։ Հենց այդ գիշերներից մեկի ժամանակ, երբ ջերմությունը իր գագաթնակետին էր, նա լսեց, թե ինչպես է Թեոն մրմնջում իր անունը։ Վիկտորիա, մի գնա։ Նա մոտեցավ, մտածելով, որ նրան ինչ-որ բան է պետք։ Բայց նրա աչքերը փակ էին։ Նա զառանցանքի մեջ էր խոսում։ Ես այստեղ եմ, Թեո, նրբորեն պատասխանեց նա, բռնելով նրա ձեռքը։ Չեմ կարող դադարել մտածել քո մասին, շարունակեց նա, խոսքերը կտրատված դուրս գալով։ Այդ համբույրից հետո եկեղեցում։ Ուզում եմ դիպչել քեզ, բայց վախենում եմ զգալ սիրել։ Վիկտորիան անշարժ մնաց, սիրտը արագացած։ Նա զառանցում էր, չգիտեր, թե ինչ էր ասում։ Նա չէր կարող լուրջ ընդունել ջերմության անգիտակից վիճակում արտասանված խոսքերը։ Բայց երբ վերջապես քնեց, ուժասպառ, նա դեռ բռնած էր նրա ձեռքը իր ձեռքերի մեջ։ Երրորդ օրվա առավոտյան Թեոն արթնացավ գիտակից վիճակում, ջերմությունը վերջապես նվազել էր։ Նա գտավ Վիկտորիային քնած կողքի բազկաթոռին, անհարդար մազերով, հագած պարզ գիշերազգեստ խալաթ։ Նա երկար պահեր դիտում էր նրան, կարծես նրան առաջին անգամ էր տեսնում։ Վիկտորիա, նրբորեն կանչեց նա։ Նա զարթնեց, շփոթված։ Թեո, ինչպես ես զգում քեզ։ Ավելի լավ, պատասխանեց նա, ձայնը դեռ խռպոտ։ Հելենան ինձ ասաց, որ դուք այստեղ էիք մնացել ամբողջ ժամանակ։ Ինչ-որ մեկը պետք է ապահովեր, որ դուք հետեք բժշկական հրահանգներին, փորձեց նա կատակել, թաքցնելով իր զգացած թեթացումը։ Շնորհակալություն, պարզապես ասաց նա, բայց նրա հայացքում խորություն կար, որը նախկինում չկար։ Դուք հոգնած պետք է լինեք։ Գնացեք հանգստացեք հիմա։ Նա գլխով արեց, վեր կենալով հեռանալու համար։ Դռան մոտ նա շրջվեց, մեկ անգամ նայելու նրան։ Ուրախ եմ, որ ավելի լավ եք, Թեո։ Նա դիտում էր, թե ինչպես է նա հեռանում մի արտահայտությամբ, որը Մենդես Ալբուկերկեների առանձնատանը ոչ ոք երբեք չէր տեսել։ Հաջորդ օրերին նրանց միջ նոր դինամիկա հաստատվեց։ Թեոն սկսեց ավելի շատ աշխատել տանից, պատրվակներ ստեղծելով Վիկտորիայի մոտ լինելու համար։
Նա, իր հերթին, այլս չէր պնդում հեռավորություն պահպանել։ Ճաշերը դարձան ավելի ու ավելի անձնական զրույցների պահեր։ Պատահական հպումներն այլս չէին խուսափում շփոթությամբ։ Երեկոյան, երբ նրանք հրաժեշտ էին տալիս միջանցքում, բարի գիշեր հեռանալու միջ դադարն ամեն օր ավելի երկար էր դառնում։ Մի անձրոտ շաբաթ օր, ամուսնությունից 3 ամիս անց, Վիկտորիան գտավ Թեոյին գրադարանում, պատուհանից մտածկոտ դիտելիս փոթորիկը։ Կրույզը հաճելի կլիներ այս եղանակին, կատակեց նա, հղում անելով ամուսնության առաջարկի հորինված պատմությանը, որը նա ստեղծել էր։ Նա ժպտաց, անկեղծ ժպիտ, որն այլս այդքան հազվադեպ չէր։ Թերս պետք է մի օր Դիլիջան գնանք։ Իրական հիշողություններ ստեղծենք։ Վիկտորիան զգաց, որ սիրտը արագանում է։ Ինչ էր կատարվում նրանց միջ։ Արդյոք պարզապես հարկադրված համատեղ կյանքն էր ստեղծում մտերմության պատրանք։ Թե արդյոք ինչ-որ ավելի խորը բան էր ծնվում, անկախ այն պայմանագրից, որը նրանք ստորագրել էին։ Ավելի ուշ այդ գիշեր, երբ նա ուղեկցեց նրան իր սենյակ, Վիկտորիան համարձակություն հավաքեց։ Թեո, ձեր ջերմության ժամանակ դուք մի քանի բան ասացիք։ Նա սառեց։ Ինչ բաներ։ Դուք խոսեցիք իմ հանդեպ ինչ-որ բան զգալու մասին։ Մոտենալուց վախենալու մասին։ Երկար լռություն տիրեց։ Թեոն կարծես ներքին պայքարի մեջ էր։ Դա ջերմությունն էր խոսում, վերջապես պատասխանեց նա, բայց առանց համոզմունքի։ Վիկտորիան մեկ քայլ կատարեց դեպի նրան։ Վստահ եք։ Նրանք այնքան մոտ էին հիմա, որ կարող էին զգալ միմյանց շնչառությունը։ Մի պահ ժամանակը կարծես կանգ էր առել։ Ես չեմ ուզում խախտել մեր համաձայնությունը, շշնջաց նա, բայց նրա աչքերը հակասում էին նրա խոսքերին, հառած նրա շուրթերին։ Երբեմն, պատասխանեց նա, արձագանքելով ներդրողների հետ ընթրիքի ժամանակ նրա խոսքերին, լավագույն պլանները նրանք են, որոնք սխալ են ընթանում։ Եվ այնուհետ, առանց ավելորդ խոսքերի, Թեոն արեց այն, ինչ երդվել էր երբեք չանել։ Նա դիպավ նրան։ Նրա մատները նրբորեն շոշափեցին նրա դեմքի ուրվագիծը, կարծես հիշելով յուրաքանչյուր մանրուք։ Եվ երբ վերջապես նրա շուրթերը հանդիպեցին նրա շուրթերին, այլս չկար ոչ մի պայմանագիր, համաձայնություն կամ անցյալ, որը կարող էր խոչընդոտել նրանց միջ։ Այդ համբույրը ամեն ինչ փոխեց։ Կարծես ամբարտակը փլուզվեր, ազատելով զգացմունքներ, որոնք երկուսն էլ պայքարում էին զսպելու համար։ Երբ վերջապես բաժանվեցին, Թեոն իր ճակատը հենեց նրա ճակատին, աչքերը փակ։ Սա բարդացնում է ամեն ինչ, մրմնջաց նա։ Վիկտորիան ժպտաց։ Երբվանից ես վախենում բարդություններից, Մենդես Ալբուկերկե։ Նա նրան նայեց ինտենսիվորեն, կարծես ուզում էր հիշել նրա դեմքի յուրաքանչյուր մանրամասն։ Վաղը կխոսենք։ Ավելի լավ է հիմա քնենք։ Եվ վերջին նուրբ համբույրով նա հեռացավ միջանցքով, Վիկտորիային թողնելով իր սենյակի դռան մոտ, արագացած սրտով չպատասխանված հարցերով լի մտքով։ Հաջորդ առավոտ նա արթնացավ տարօրինակ զգացումով, էյֆորիայի անհանգստության խառնուրդով։ Արդյոք ամեն ինչ երազ էր եղել։ Ինչպես պետք է հանդիպեր Թեոյին հիմա։ Ինչ էր նշանակում այդ համբույրը այն պայմանագրի համար, որը նրանք կնքել էին։ Նա զգուշորեն հագնվեց իջավ նախաճաշելու, բայց ճաշասենյակը դատարկ էր։ Խոհանոցում տիկին Զուլմիրան տեղեկացրեց, որ Թեոն շատ վաղ է դուրս եկել արտակարգ հանդիպման։ Սա ձեզ համար է թողել, տիկին, ասաց խոհարարուհին, ծրարը մեկնելով։ Ներսում միայն մի քարտ կար, Թեոյի էլեգանտ ձեռագրով։ Շտապ գործեր Երանում։ Կվերադառնամ երեկոյան։ Այնուհետ կխոսենք։ Օրը ձգձգվեց։ Վիկտորիան փորձեց կենտրոնանալ աշխատանքի վրա, վերանայելով Վմիվենցի նոր միջոցառումների առաջարկները, բայց նրա մտքերը համառորեն վերադառնում էին նախորդ գիշերվան, Թեոյի շուրթերի հպմանը իրենց շուրթերին, այն խոցելիությանը, որը նա տեսավ նրա աչքերում։ Երեկոյան ժամը 6-ին նա հաղորդագրություն ստացավ նրանից։ Ընթրիք ժամը 20:00-ին։ Միայն մենք երկուսս։ Վիկտորիայի սիրտը արագացավ։ Արդյոք սա կլինի այն զրույցը, որը կորոշի իրենց հարաբերությունների ընթացքը։ Նա ընտրեց պարզ, բայց էլեգանտ զգեստ, նախընտրելով մազերը բաց թողնել, ինչպես գիտեր, որ նա գնահատում էր։ Երբ նա իջավ, ճաշասենյակը փոխված գտավ։ Նուրբ լույսեր, մոմեր, ծաղիկներ սեղանը դրված երկուսի համար, մտերմիկ կերպով։ Թեոն սպասում էր կանգնած, մուգ կոստյումով, որն ընդգծում էր նրա կանաչ աչքերը։
Դու շատ գեղեցիկ ես, ասաց նա նրբորեն համբուրելով նրան, կարծես ժեստը արդեն բնական լիներ նրանց միջ։ Ընթրիքի ընթացքում նրանք զրուցեցին մանրուքների մասին, եղանակը, Վմ Իվենթսի նոր նախագծերը, Երանի նորությունները։ Երկուսն էլ կարծես խուսափում էին հիմնական թեմայից, որը կախված էր օդում։ Միայն այն ժամանակ, երբ տիկին Զուլմիրան հեռացավ աղանդերը մատուցելուց հետո, Թեոն վերջապես անդրադարձավ հարցին. Վիկտորիա, երեկ երեկոյի մասին։ Նա զգաց, որ ստամոքսը սուզվում է։ Արդյոք հիմա նա կասեր, որ ամեն ինչ սխալ էր, որ պայմանագիրը պետք է պահպանվեր։ Ես խախտեցի իմ խոստումը չդիպչել ձեզ, շարունակեց նա, զարմացնելով նրան փոքրիկ ժպիտով։ Եվ, անկեղծ ասած, բոլորովին չեմ զղջում։ Վիկտորիան թեթացած շունչ քաշեց։ Ես էլ։ Բայց սա փոխում է մեր համաձայնությունը։ Եվ մենք պետք է անկեղծ լինենք միմյանց հետ, այն մասին, թե ինչ ենք ուզում այսուհետ։ Նա գլխով արեց, սպասելով, որ նա շարունակի։ Վերջին ամիսներին ինչ-որ բան փոխվեց։ Դուք մտաք այս տուն, որպես պայմանագրի մաս, բայց դարձաք շատ ավելին։ Դուք կյանք բերեցիք այս դատարկ սենյակներին։ Դուք ստիպեցիք ինձ կասկածի տակ դնել այն ճշմարտությունները, որոնք ես բացարձակ էի համարում։ Նա վեր կացավ, անհանգիստ, քայլեց դեպի պատուհանը, նախքան շարունակելը։ Ես այլս չէի հավատում իրական կապերին։ Կարծում էի, որ ամեն ինչ, բացարձակապես ամեն ինչ, կարող է բանակցվել, քանակականացվել, վերահսկվել։ Նույնիսկ զգացմունքները։ Նա շրջվեց, նայելով նրան։ Եվ հետո դուք համբուրեցիք ինձ խորանի մոտ, տարիների մեջ առաջին անգամ զգացի մի բան, որը չկարողացա վերահսկել։ Վիկտորիան նույնպես վեր կացավ, մոտենալով նրան։ Ինչ եք ասում, Թեո։ Ես ասում եմ, որ ուզում եմ պատռել մեր պայմանագիրը։ Ես չեմ ուզում կին հարմարավետության համար։ Ես ուզում եմ քեզ, Վիկտորիա։ Իրականում։ Առանց համաձայնությունների, առանց ժամկետների։ Նա զգաց, որ աչքերը լցվում են արցունքներով։ Դա այն ամենն էր, ինչին գաղտնիորեն սկսել էր ցանկանալ, բայց վախենում էր խոստովանել նույնիսկ ինքն իրեն։ Իսկ եթե չստացվի, հարցրեց նա, ձայնը դողացող։ Իսկ եթե մենք իրար ցավեցնենք։ Նա նրբորեն դիպավ նրա դեմքին։ Չեմ կարող խոստանալ, որ ցավ չի լինի։ Միայն կարող եմ խոստանալ, որ իրական կլինի։ Այդ գիշեր, առաջին անգամ, Վիկտորիան մենակ չքնեց առանձնատանը։ Նա Թեոն ժամեր անցկացրեցին զրուցելով, գաղտնիքներ փոխանակելով, վերջին ամիսների համատեղ հիշողություններից ծիծաղելով, իրականում իրար բացահայտելով, որպես տղամարդ կին, ոչ թե որպես պայմանագրի կողմեր։ Երբ նա նորից համբուրեց նրան, այլս արգելքներ չկային նրանց միջ։ Ֆիզիկական մտերմությունը բնական էր, հարգալից, լի զգացմունքներով։ Թեոն գիտեր Վիկտորիայի կուսության մասին այդ պահին վերաբերվեց այն հարգանքով, որին արժանի էր։ Մենք ողջ ժամանակն ունենք, շշնջաց նա, գրկելով նրան իր կրծքին։ Շտապելու կարիք չկա։ Հաջորդ օրերը երազի պես էին։ Առանձնատունը, նախկինում սառը անձնական, դարձավ տուն։ Աշխատակիցները նկատում էին փոփոխությունը, նրանց տնօրենն ավելի շատ էր ժպտում, ավելի քիչ էր աշխատում, տուն էր վերադառնում, անհամբեր սպասելով կնոջը։ Զույգը, որին բոլորը կարծում էին պարզապես ճակատ էր, իրական էր դարձել նրանց աչքերի առաջ։ Վիկտորիան Թեոն իրենց սեփական առօրյան ստեղծեցին։ Համատեղ նախաճաշեր աշխատանքից առաջ։ Հաղորդագրություններ օրվա ընթացքում։ Մոմի լույսի ներքո ընթրիքներ։ Հանգստյան օրերին Երանի թաքնված անկյունների ուսումնասիրություն, որոնք նույնիսկ ինքը Երանցին չէր ճանաչում։ Մի երեկո բարեգործական միջոցառումից հետո, որտեղ նրանց լուսանկարել էին սիրահարված հայացքներ փոխանակելիս, Թեոն անսպասելի զանգ ստացավ։ Իմ փաստաբանն էր, բացատրեց նա հետո, հետաքրքրված արտահայտությամբ։ Կարծես, իմ զարմիկները հրաժարվել են վիճարկել մեր ամուսնության վավերականությունը։ Կարծում են, որ այն իսկական է։ Վիկտորիան ժպտաց։ Դե, նրանք սխալված չեն, այդպես չէ։ Ոչ, պատասխանեց նա, գրկելով նրան։ Բոլորովին սխալված չեն։ Ամուսնությունից 6 ամիս անց Վիկտորիան արդեն ամբողջությամբ նվիրվել էր այդ հարաբերություններին։ Նա վստահում էր Թեոյին, ինչպես երբեք չէր պատկերացնում, որ նորից կվստահի մի տղամարդու։ Եվ նա իր հերթին ավելի ու ավելի էր բացվում, կիսվելով խոցելիություններով, երազանքներով, որոնք տարիներ շարունակ պահել էր գաղտնի։
Հենց Դիլիջան կատարած ռոմանտիկ ճանապարհորդության ժամանակ նույն քաղաքում, որտեղ տեղի էր ունեցել նշանադրության հորինված պատմությունը, Թեոն պաշտոնապես խնդրեց Վիկտորիայի ձեռքը։ Բայց մենք արդեն ամուսնացած ենք, ծիծաղեց նա, շփոթված, մինչ նրանք մայրամուտին քայլում էին լողափով։ Այո, պայմանագրով, պատասխանեց նա, ծնկի իջնելով ավազին։ Հիմա ես ուզում եմ ամուսնանալ քեզ հետ սիրով։ Առանց թղթերի, առանց դրույթների, առանց վկաների, բացի երկնքից ծովից։ Միայն մենք երկուսս, ազատորեն ընտրելով միմյանց։ Երջանկության արցունքների միջով նա ասաց այո։ Ժամանակն անցավ, պայմանագրով սահմանված ժամկետը մոտենում էր ավարտին։ Մնացել էր ընդամենը 1 ամիս ամուսնության 1 տարին լրանալու համար, որից հետո ըստ սկզբնական համաձայնության նրանք պետք է ամուսնալուծվեին։ Չնայած իրական հարաբերություններին, որ նրանք կառուցել էին, այդ ամսաթիվը ստվերի պես կախված էր Վիկտորիայի վրա։ Թեոն երբեք չէր հիշատակում պայմանագիրը, բայց նա չէր կարող խուսափել մտածելուց։ Իսկ եթե նրա համար ժամկետի ավարտը դեռ նշանակում էր ամեն ինչի ավարտը։ Անցյալի անվստահությունները, Ռիկարդոյի թողած վնասվածքները, նորից սկսեցին հետապնդել նրան։ Իսկ եթե Թեոն ամուսնության շնորհիվ ստանալով արծիվ ֆինանսի ամբողջական վերահսկողությունը, այլս նրա կարիքը չունենար։ Իսկ եթե ամեն ինչ համբույրները, հայտարարությունները, սիրո գիշերները, պարզապես ավելի մանրամասն ներկայացման մաս լիներ։ Մի կեսօր, մինչ Թեոն Վանաձորում գործուղման էր, Վիկտորիան պատահաբար գտավ սկզբնական պայմանագիրը, որը պահվում էր նրա գրասենյակի պահարանում, երբ փնտրում էր ընկերության որոշ փաստաթղթեր, որոնք նա խնդրել էր։ Նա նորից կարդաց այն սառը դրույթները, որոնք նրանք սահմանել էին սկզբում, խորը ցավ ներթափանցեց նրա մեջ։ Նույնիսկ եթե Թեոն հիմա սիրում էր նրան, այդ փաստաթուղթը մշտական հիշեցում էր, թե ինչպես էր ամեն ինչ սկսվել, գործարք։ Եվ մի քանի շաբաթից ժամկետը կավարտվեր։ Իմպուլսիվորեն Վիկտորիան կտրուկ որոշում կայացրեց։ Նա նախընտրում էր հեռանալ իր սեփական ընտրությամբ, քան նորից լքվել։ Նա կազմեց ստորագրեց ամուսնալուծության փաստաթղթերը, դրանք թողնելով Թեոյի սեղանին նամակի հետ միասին, որում բացատրում էր իր վախերն ու անվստահությունները։ Նա հավաքեց մի քանի էական իրեր, թողնելով թանկարժեք զարդերն ու նվերները։ Եվ դուրս եկավ առանձնատունից, նախքան նրա ճանապարհորդությունից վերադառնալը։ Նա վերադարձավ իր հին բնակարան, Նոր Նորքի շրջանում, որը պահել էր վարձակալած ամբողջ այդ ընթացքում։ VM Events-ը այժմ ամրապնդված ընկերություն էր, այլս ֆինանսապես կախված չէր Մենդես Ալբուկերկեների հետ կապից։ Նա գգոյատեր։ Այն, ինչ Վիկտորիան չէր սպասում, իր որոշման էմոցիոնալ ազդեցությունն էր։ Բնակարանի յուրաքանչյուր անկյուն դատարկ էր թվում առանց Թեոյի։ Բջջայինի յուրաքանչյուր ծանուցում ստիպում էր նրան ցատկել, սպասելով նրանից հաղորդագրության։ Բայց նա մնաց ամուր իր որոշման մեջ։ Եթե նա իսկապես սիրում էր նրան, կգար նրա հետից։ Եթե ոչ, ուրեմն նա ճիշտ ընտրություն էր կատարել, առաջինը հեռանալով։ Նրա հեռանալուց 1 շաբաթ անց Վիկտորիան կարևոր հանդիպում ուներ պոտենցիալ միջազգային ներդրողների հետ, ովքեր հետաքրքրված էին VM Events-ի ընդլայնումը ֆինանսավորելու այլ մարզերում։ Դա այն հնարավորությունն էր, որին նա միշտ երազել էր, իր փոքր բիզնեսը վերածել ազգային համբավի ընկերության։ Հանդիպումը տեղի կունենար Հաղթանակի զբոսայգու կոնգրես կենտրոնում, լճի տեսարանով առանձնացված սենյակում։ Վիկտորիան վաղ եկավ, վերանայելով իր շնորհանդեսը, փորձելով կենտրոնանալ, չնայած այն մշտական ցավին, որը զգում էր Թեոյին թողնելուց ի վեր։ Ներդրողները ժամանեցին ճշտապահորեն։ Նրանք ամերիկյան կորպորացիայի 5 գործադիրներ էին, բոլորը միջին տարիքի տղամարդիկ, փայլուն ժպիտներով գնահատող հայացքներով։ Վիկտորիան սկսեց իր շնորհանդեսը պրոֆեսիոնալիզմով, ընդգծելով VM-ի աճը, հաջողության դեպքերը, ապագայի կանխատեսումները։ Նա պատրաստվում էր ցույց տալ ֆինանսական պլանը, երբ սենյակի դռները հանկարծակի բացվեցին։ Բոլորը շրջվեցին, զարմացած։ Թեոն կանգնած էր մուտքի մոտ, հիհ, կարծես վազել լիներ, անթերի կոստյումը հակադրվում էր անփույթ, գրեթե վայրի արտահայտությանը։ Նրա աչքերը սենյակում շրջեցին, մինչ հանդիպեցին Վիկտորիայի աչքերին։ Ներողություն եմ խնդրում ընդհատման համար, ասաց նա ներկաներին, առանց իրականում նրանց նայելու։ Բայց ես պետք է խոսեմ տիկին Մենդես Ալբուկերկեի հետ։ Շտապ է։ Ներդրողներից մեկը վեր կացավ, տեսանելիորեն զայրացած։ Մենք կարևոր հանդիպման մեջ ենք։ Ցանկացած հարց կարող է սպասել։ Ոչ, չի կարող, պատասխանեց Թեոն, առաջ գնալով սենյակում մինչ Վիկտորիայի դիմաց կանգնելը։ Ոչինչ ավելի կարևոր չէ, քան սա։
Նրա սիրտը այնքան ուժեղ էր բաբախում, որ կարծես ուզում էր դուրս գալ կրծքից։ Թեո, ինչ ես անում։ Այն, ինչ պետք է արած լինեի մեկ շաբաթ առաջ, երբ գտա ամուսնալուծության այդ փաստաթղթերը։ Այն, ինչ պետք է արած լինեի ամիսներ առաջ, երբ հասկացա, որ սիրահարված եմ քեզ։ Ներդրողները շփոթված հայացքներ փոխանակեցին։ Նրանցից մեկը հազաց առաջարկելով, որ թերս պետք է վերանշանակեն հանդիպումը, բայց ոչ Թեոն, ոչ Վիկտորիան կարծես չէին լսում նրանց։ Խնդրում եմ, շշնջաց նա, գիտակցելով իրենց վրա հառած հայացքները։ Մենք կարող ենք հետո խոսել։ Ոչ, պնդեց Թեոն, նրա ձեռքերը բռնելով իր ձեռքերի մեջ։ Ես մեկ րոպե չեմ սպասի։ Ես ամբողջ շաբաթ քեզ էի փնտրում, ստուգելով հյուրանոցներ, զանգահարելով ընկերներին, մինչ պարզեցի, որ դու պարզապես վերադարձել ես քո բնակարան։ Անգամ ժպիտ հայտնվեց Վիկտորիայի շուրթերին։ Թեո Մենդես Ալբուկերկեն, այն մարդը, ով ռեսուրսներ ուներ գտնելու ցանկացած մարդու Հայաստանում, չէր մտածել ամենապարզ հնարավորության մասին։ Երբ մտա այդ դատարկ առանձնատուն տեսա ամուսնալուծության փաստաթղթերը, շարունակեց նա, ձայնը լցված հույզերով, հասկացա, որ կարող եմ կորցնել այն ամենը, ինչն իսկապես կարևոր է իմ կյանքում։ Ոչ թե ընկերությունը, ոչ թե փողը։ Դու, Վիկտորիա։ Նա զգաց, որ արցունքներ են հոսում իր աչքերից։ Բայց պայմանագիրը։ Դեպի դժոխք պայմանագրի հետ, բացականչեց նա, ստիպելով ներդրողներին սարսափել։ Ես այն պատռեցի, այն ամուսնալուծության թղթերի հետ միասին, որոնք դու թողել էիր։ Մեր ամուսնությունը երբեք չի եղել իրավական փաստաթղթի մասին, դու դա գիտես։ Այնուհետ նա արեց մի բան, որը ոչ ոք չէր սպասում։ Նա ծնկի իջավ նրա առաջ, հենց այնտեղ, գործադիրների աջակցող անձնակազմի առջ։ Վիկտորիա Մաչադո Մենդես Ալբուկերկե, ես խնդրում եմ, ոչ, ես աղաչում եմ, որ դու վերադառնաս տուն։ Մեր տուն։ Ոչ թե պայմանագրի համար, ոչ թե մեկ տարով, այլ ամբողջ կյանքի համար։ Առանց պայմանների, առանց դրույթների, առանց փաստաբանների։ Միայն մենք երկուսս։ Ներդրողները, այժմ ամբողջությամբ մոռացված, դիտում էին տեսարանը շփոթության հիացմունքի խառնուրդով։ Նրանցից մեկը նույնիսկ զգուշորեն հանեց բջջայինը, հավանաբար արձանագրելու այն պահը, երբ Հայաստանի ամենահզոր գործարարներից մեկը հրապարակայնորեն ծնկի էր իջնում սիրո համար։ Ինչպես կարող եմ վստահել, հարցրեց Վիկտորիան, ձայնը դողացող։ Ինչպես կարող եմ վստահ լինել, որ սա չի ավարտվի, երբ պայմանագրի ժամկետը լրանա։ Որովհետև սիրում եմ քեզ, պարզապես պատասխանեց նա։ Եվ սերը ժամկետ չունի։ Երկար պահ լռություն տիրեց սենյակում։ Այնուհետ, բոլորի զարմանքին, Վիկտորիան սկսեց ծիծաղել, թեթ, ազատագրող ծիծաղ, որը մաքրեց վերջին շաբաթների ողջ ցավն ու անվստահությունը։ Դուք պատկերացնում եք, թե որքան դրամատիկ է սա, հարցրեց նա սրբելով արցունքը։ Ընդհատել իմ տարվա ամենակարևոր հանդիպումը, սիրո հայտարարություն անելու համար։ Թեոն ժպտաց, դեռ ծնկի իջած։ Սովորեցի լավագույնից։ Դու միշտ ունեցել ես դրամատիկ ժամանակի զգացում, խորանի մոտի այդ համբույրից ի վեր։ Եվ այնուհետ, առանց վկաներին մտածելու, Վիկտորիան քաշեց նրան իրեն համբուրեց, մի համբույր, որն այնքան լի էր խոստումով ներողամտությամբ, որքան այն առաջինը ամիսներ առաջ։ Երբ բաժանվեցին, Թեոն վեր կացավ, շրջվեց դեպի բաց բերան մնացած ներդրողները։ Պարոն Այկ, ներողություն եմ խնդրում ընդհատման համար։ Բայց եթե դուք մտածում եք ներդրում կատարել ՎՄ Իվենթսում, պետք է իմանաք, որ գործ ունեք Հայաստանի ամենաարտասովոր կնոջ հետ։ Եվ ես պարզապես այն բախտավոր տղամարդն եմ, ում նա ընտրեց սիրել, չնայած իմ բոլոր թերություններին։ Զարմանալիորեն, ներդրողների ղեկավարը ժպտաց։ Պարոն Մենդես Ալբուկերկե, եթե ձեր տիկինը բիզնեսը ղեկավարում է այն կրքի կեսով, ինչ դուք այստեղ ցույց տվեցիք, մեր ներդրումը երաշխավորված է։ 3 ամիս անց Վիկտորիան Թեոն նորից երդվեցին Դիլիջանի լողափին կայացած մտերմիկ արարողության ժամանակ, միայն մտերիմ ընկերներ մի քանի աշխատակիցներ, ովքեր գրեթե ընտանիք էին դարձել։ Չկային պայմանագրեր, դրույթներ կամ փաստաբաններ։ Միայն 2 մարդ, ովքեր սեր էին գտել ամենաանհավանական վայրում, բիզնես համաձայնագրում։ ՎՄ Իվենթսը ընդլայնվեց ամբողջ Հայաստանով, մասնաճյուղերով Գյումրիում, Վանաձորում, Էջմիածնում։ Թեոն շարունակեց ղեկավարել Արծի ֆինանսը, բայց այժմ ժամանակ էր հատկացնում ապրելու համար, մի բան, որը նա երբեք չէր արել մինչ Վիկտորիային հանդիպելը։ Երբեմն նրանք ծիծաղում էին, հիշելով, թե ինչպես էր ամեն ինչ սկսվել։ Նա, հուսահատ իր ընկերությունը փրկելու համար, նա, վճռական իր ժառանգությունը ապահովելու համար։
Կարծում եմ, պետք է շնորհակալություն հայտնենք ձեր պապին այդ ծիծաղելի դրույթին, մեկնաբանեց Վիկտորիան մի երեկո, մինչ նրանք դիտում էին մայրամուտը առանձնատան պատշգամբից, որն այժմ իսկապես տուն էր երկուսի համար էլ։ Թեոն գրկեց նրան հետից, կզակը հենելով նրա ուսին։ Կամ թերս քո նախկին փեսացուին, բավականաչափ հիմար լինելու համար, քեզ թողնելու համար։ Նա շրջվեց նրա գրկում, ժպիտով նայելով նրան։ Կամ թերս պարզապես ճակատագրին երկու կոտրված մարդկանց նույն ճանապարհին դնելու համար, որպեսզի նրանք կարողանային միասին բուժվել։ Նա նրբորեն համբուրեց նրան։ Կարծում եմ, ինձ ավելի շատ է դուր գալիս այս տարբերակը։ Եվ այսպես, այն, ինչ սկսվել էր որպես։ Մարինեն ինձ մի բան սովորեցրեց, որը տարիների մպեն կորպորատիվ փորձը չկարողացան։ Որ իսկական հաջողությունը գալիս է հավասարակշռությունից, ներդաշնակությունից այն բանի միջ, ինչ մենք վերցնում ենք, ինչ վերադարձնում ենք աշխարհին։ Որ յուրաքանչյուր ձեռնարկություն, ինչպես յուրաքանչյուր բույս, պետք է ոչ միայն աճի, այլ սնուցի իր շրջակա միջավայրը։ Նա դադար տվեց, ուղիղ նայելով Մարինեին, կարծես հաջորդ խոսքերը միայն նրան էին ուղղված։ Այսօր ես ուզում եմ պաշտոնապես հայտարարել Մելիքյան կորպորացիաներում նոր բաժնի ստեղծման մասին, լանդշաֆտային ճարտարապետության կայունության բաժին։ Եվ ես ուրախ եմ ներկայացնել դրա տնօրենին, Մարինե Ալեքսանյանին։ Դահլիճից ծափահարություններ պայթեցին։ Մարինեն ցնցված նայեց Ռաֆայելին։ Նա այս մասին ոչինչ չէր նշել իրենց զրույցներում։ Բայց կա ավելին, շարունակեց Ռաֆայելը, երբ ծափահարությունները մարեցին։ Ես նա հայտարարում եմ Ալեքսանյան Մելիքյան կայուն զարգացման հիմնադրամի ստեղծման մասին, շահույթ չհետապնդող կազմակերպություն, որը նվիրված է շրջակա միջավայրի վերակենդանացման նախագծեր իրականացնելուն Հայաստանի կարիքավոր քաղաքային տարածքներում։ Մեկ այլ ծափահարություն, ավելի խանդավառ։ Մարինեն զգում էր, թե ինչպես է սիրտը արագանում, չկարողանալով հավատալ իր լսածին։ Այս նոր նախագծերը արժանի ուշադրությամբ ղեկավարելու համար, շարունակեց Ռաֆայելը, ես հեռանում եմ Մելիքյան կորպորացիաների գործադիր նախագահի պաշտոնից։ Ես կշարունակեմ մնալ խորհրդի նախագահ, բայց ամենօրյա գործունեությունը կվարի նոր կառավարման թիմը, որը կհայտարարվի առաջիկա օրերին։ Տանիքի վրա ապշահար լռություն տիրեց։ Ոչ ոք չէր սպասում այս հայտարարությանը։ Մարինեն տեսավ, թե ինչպես է Մարտինը արագորեն մոտենում հարթակին, դեմքը գունատված ցնցումից։ Այս որոշումը թեթամտորեն չի կայացվել, պարզաբանեց Ռաֆայելը, նկատելով ընդհանուր շփոթությունը։ Վերջին ամիսներին ես հասկացա, որ ընթանում էի մի ճանապարհով, որն այլս ինձ լիարժեք բավարարություն չէր բերում։ Ինձ նոր մարտահրավերներ էին պետք, մի նպատակ, որը կխոսեր իմ սրտին, ոչ թե պարզապես իմ գրպանին կամ իմ էգոյին։ Նա մեկնեց ձեռքը Մարինեին, ով ընդունեց այն, բարձրանալով նրա կողքին իմպրովիզացված բեմ։ Եվ պետք է խոստովանեմ, որ հեռանկարի այս փոփոխությունը մեկ պատասխանատու ունի, այս զարմանալի կինը, ով իր յուրահատուկ տեսլականով ինձ ցույց տվեց, որ բետոնից պողպատից բացի ավելի շատ կյանք կա։ Որ իսկական հարստությունը ծաղկելու կարողությունն է նույնիսկ ամենաանհավանական միջավայրերում, գեղեցկություն տեսնելու այնտեղ, որտեղ ուրիշները տեսնում են պարզապես օգտակարություն։ Ռաֆայելը շրջվեց դեպի Մարինեն, լիովին անտեսելով հարյուրավոր մարդկանց, ովքեր դիտում էին նրանց։ Դուք ինձ սովորեցրիք, թե ինչ է նշանակում հոգի ունենալ, Մարինե։ Եվ դրա համար ես ուզում եմ խնդրել այստեղ, բոլորի առջ, որ շարունակեք լինել իմ զուգընկերը, ոչ միայն բիզնեսում, այլ կյանքում։ Նա գրպանից հանեց մի փոքրիկ թավշյա տուփ, բացելով այն բացահայտելու համար մի մատանի նուրբ զմրուխտով, որը շրջապատված էր փոքրիկ ադամանդներով։ Կամուսնանաք ինձ հետ։ Ամբողջ տանիքը շունչը պահեց։ Մարինեն զգաց, թե ինչպես է աշխարհը պտտվում իր շուրջը։ Նա երբեք չէր սպասել նման առաջարկի, այդքան հանրային, այդքան վերջնական։ Համոզված եք, շնջաց նա, միայն նրա համար, որ լսեր։ Դա մեծ քայլ է։ Երբեք ոչ մի բանում այդքան վստահ չեմ եղել կյանքում, պատասխանեց Ռաֆայելը, ձայնը ամուր, չնայած աչքերում առկա խոցելիությանը։ Մարինեն նայեց մատանուն, իր առջ կանգնած տղամարդուն, իրեն շուրջը ծաղկող այգուն, որը նրանք միասին էին ստեղծել, որը պայքարել էին փրկելու համար, որը խորհրդանշում էր այն ամենը, ինչ նրանք կառուցել էին վերջին ամիսներին։ Այո, պատասխանեց նա վերջապես, դեմքին լուսավոր ժպիտ հայտնվելով։ Այո, ես կամուսնանամ ձեզ հետ։ Տանիքը պայթեց ծափահարություններով։ Ռաֆայելը մատանին դրեց Մարինեի մատին համբուրեց նրան, համբույրով, որն այնքան լի էր խոստումով կրքով, որ նա զգաց, թե ինչպես է լողում։ Երբ նրանք բաժանվեցին, Մարինեն նկատեց, որ Մարտինը անհետացել էր հանդիսատեսի միջից։
Հելենան, սակայն, մնում էր իր տեղում, զարմանալիորեն բարձրացնում էր իր բաժակը նրանց ուղղությամբ լուռ կենացով, մի ժեստ, որը գրեթե հարգալից էր թվում։ Տոնակատարությունը շարունակվեց մինչ ուշ գիշեր։ Կախովի այգին, լուսավորված երազի պես, վկայում էր ոչ միայն Մարինեի մասնագիտական հաղթանակը, այլ զույգի համար նոր ճանապարհորդության սկիզբը։ Ամիսներ անց մի արոտ կեսօր Մարինեն Ռաֆայելը նշեցին իրենց հարսանիքը Մարինեի ծնողների Դիլիջանի տան բակում, մտերիմ արարողությամբ։ Ծաղկող ծառերից կազմված բնական տաղավարի տակ նրանք փոխանակեցին ուղտեր, որոնք խոսում էին աճի, խորը արմատների ճիշտ ժամանակին ծաղկող ծաղիկների մասին։ Ալեքսանյան Մելիքյան հիմնադրամը արագորեն դարձավ հղում քաղաքային վերակենդանացման նախագծերում։ Մարինեն իր ժամանակը բաժանում էր Երանի Դիլիջանի միջ, որտեղ նրանք ֆերմա էին գնել, անտառապատ լեռների դեգրադացված տարածքների վերականգնման փորձերի համար։ Ռաֆայելը, ազատված կորպորացիա ղեկավարելու բեռից, նոր գիրք էր հայտնաբերել, մենթորություն անել սոցիալապես գիտակից երիտասարդ գործարարներին, օգնելով նրանց կառուցել բիզնեսներ, որոնք հավասարակշռում էին շահույթը նպատակը։ Մելիքյան կորպորացիաները նոր ղեկավարության ներքո բարգավաճում էր, հետելով կայունության տեսլականին, որը Ռաֆայելը հաստատել էր։ Մարտին Վարդանյանը ի վերջո հաշտվել էր նոր իրականության հետ, ընդունելով, որ փոփոխությունը դրական էր բոլորի համար։ Մի հանգիստ երեկո, մինչ նրանք դիտում էին անտառապատ լեռների աստղերը իրենց նոր տան տանիքից, մի նախագիծ, որը միաձուլում է ժամանակակից ճարտարապետությունը Դիլիջանի ավանդական տարրերի հետ, Ռաֆայելը գրկեց Մարինեին հետից, ձեռքերը մեղմորեն դրված նրա որովայնին, որտեղ նոր կյանք էր սկսում աճել։ Կարծում էի, որ ընկերություններ կառուցելն իմ մեծագույն ձեռքբերումն էր, շշնջաց նա, համբուրելով նրա պարանոցը։ Բայց ոչինչ չի համեմատվում սրա հետ, ձեզ հետ կյանք կառուցելը, մեր սերը ընտանիքում ծաղկելը տեսնելը։ Մարինեն ժպտաց, իր ձեռքերը դնելով նրա ձեռքերի վրա։ Ինչպես մեր աճեցրած բույսերը, մեր սերը ժամանակի, խնամքի կարիք ուներ, իր ուժը բացահայտելու համար։ Եվ հիմա, տեսեք, թե ինչ ենք ստեղծել միասին։ Նրանց շուրջը այգին, որը նրանք տնկել էին տեղափոխվելուց ի վեր, կյանք էր շնչում, ծաղկող ծառեր, բարդիներ, թթենիներ, տասնյակ այլ բնիկ տեսակներ կազմում էին կենսաբազմազանության փոքրիկ սրբավայր։ Անտառապատ լեռների մի միկրոկոսմոս, որը ներկայացնում էր այն ամենը, ինչ նրանք գնահատում էին, դիմացկունություն, իսկություն ծաղկելու կարողություն նույնիսկ ամենադժվարին պայմաններում։ Դուք ինձ սովորեցրիք, թե ինչ է նշանակում հոգի ունենալ, կրկնեց Ռաֆայելը, այն խոսքերը, որոնք նա ասել էր տանիքի բացման օրը, այժմ ավելի խորը հասկացողությամբ լցված։ Եվ Մարինեն հուզված պատասխանեց այն խոսքերով, որոնք նրանց համար կարծես մանտրա էին դարձել։ Եվ դուք ինձ սովորեցրիք, որ նույնիսկ ամենանուրբ ծաղիկներին է քաջություն պետք, երկնքին հասնելու պատմություններին։